ավելացնում է։ Հավատարմությունը գործողություն է, որը ավելացնում է։ Որպեսզի քո հավատարմությունը հավատարմություն կոչվի, դու պետք է բանեցնես քեզ տրված պարգևը։ Այլապես էդի քեզանից կվերցի ու կտվի մեկ ուրիշի։ Հավատարի մարդը երկինքը երկրի վրա ակտիվա դարձնում է։ Քրիշնամին միշտ ուզենալու է կպնի քո աղոթքի կյանքի, քո հավատարմությունը աստծո նկատմամբ, երևալու է քո աղոթքի կյանքից, դու հարատևում ես աղոթքի մեջ թե ոչ։ Մարդիկ տեսնում են, ասում են, արա, այս մարդիկ ինչ հավատարում են իրենց տան հանդեպ։ Իրանք տեսնում են, ուրիշներն են որոշելու քո հավատարմությունը։ Նրանք կողքից տեսնելու են, դու ո՞նց ես քո տան հանդեպ։ Նրանք որոշելու են, դու հավատարիմ ես թե հավատարիմ չես։ Վերցրեք ձեզ համար այս հասկացողությունը, որ հավատարմությունը դա գործողությունը, ամեն օրվա աշխատանքը ու ամեն օրվա պրոցեսը, որտեղ մենք սովորում ենք իրան նման դառնանք, որտեղ ինքը հավատարում է։ Ասում, խնդրում եմ, թեքվի քո կողքի ընկերոջ, ասա, դու հրաշքների ականատես ես լինելու։ Հալելույա։ Որտև Աստծո հավատարմությունը դրսևորվում է նաև հրաշքների միջոցով։ Աստված երբեք իր ժողովրդին առանց հրաշքների չի թողում, առանց պատասխանի չի թողում։ Մենք այսօր ինչ ենք խոսելու իրար հետ։ Խոսել ենք մի կարևոր թեմայի մասին, որի մասին Հովրիտան արդեն խոսացել է անցած կիրակի, ես շարունակելու եմ։ Ու ինչ եմ ուզում, որ դուք տեսած լինեք։ Գիտեք, մենք պետք է սովորենք ոչ թե մեր մասին մենք հավատարմության ստանդարտ չափանիշ տանք, այլ քո հավատարմության մասին չափանիշը քեզ տրված չի, մեկ ուրիշին է տրված։ Ու այսօր մենք խոսելու ենք, ով է որոշում քո հավատարմության շկալա, չափը, ով է որոշում քո հավատարմության կառույցը, ով է որոշում, քեզ պետք է իմանաս, դու պետք է իմանաս, ով է որոշում քո հավատարմության ստանդարտը, ով է որոշում քո հավատարմության դիրքորոշումը, ով է որոշում քո հավատարմության չափման միավորը, այսպես ասած, լավ։ Դուք ոնց ուզում եք ընկալեք, ես հավատում եմ ձեզ հետաքրքիրը, որ իմանաք ով է որոշում, հավատաց ասեմ, դուք օրհնված եք լինելու շատ։ Երբ որ մտածում էի իրականում, մեկ էլ հանկարծ այս բանը եկավ, որ չափման միավորը երբեք տրված չի մարդուն, մի պնդում, որ ուզում եմ անեմ, ես գրեցի իմ մոտ, կարևոր պնդում է, քեզ ինչպես մարդ տրված չի իրավունք որոշելու քո հավատարմության մակարդակը։ Նորից եմ ասում, քեզ ինչպես մարդ տրված չի իրավունք որոշելու քո հավատարմության չափանիշը։ Դու պետք է հրաժարվես քո հավատարմության մասին դու խոսաս, դու պետք է զգուշ լինես այս հարցերի մեջ, ու ես ու դու այսօր կխոսանք, որ իմանաս, ով է որոշում քո հավատարմության ստանդարտը, ով է որոշում քո հավատարմության մթնոլորտը, ով է որոշում քո հավատարմության կոչումը, դու պետք է ես իմանաս։ Սկսենք նրանից, որ մի քանի բան ուզում եմ ձեզ ցույց տամ մեր Աստծո մասին, ինչպիսի Աստծո հետ մենք գործ ունենք, մեր Աստված հավատարիմ Աստված է, Աստված ինքը երբեք չի բացվում ինչպես անհավատարիմ կառույց, նա միշտ բացվում ինչպես հավատարիմ Աստված, դու լավ պետք է իմանաս քո Աստծո մասին։ Գիտեք ինչու, որտև երբ որ ես տեսնում եմ, մարդիկ ո՞նց են իրանց հաճախակի պահում, ասում եմ, ես մարդը չի ճանաչում Աստծուն, որտև եթե ճանաչի Աստծուն, անհավատարիմ չի պահի իրան, Աստծո հետ, իր ընտանիքի հետ, իր եկեղեցու հետ, և մեծ առաջադրանքի հետ։ Երբ որ դու հասկացար ես բանալները, կյանքդ սկսելու ես փոխել։ Իսկ ի՞նչ է հարցը բարձրանում, իսկ ի՞նչ է մեզ տրված, ինչպես մարդիկ, մեզ տրված է իրավունք քննելու համաձայն նրա ինչ որ դուք այսօր կլսեք, ձեր հավատարմությունը որտեղ է հասե, որտեղ պետք է շտկվի, որտեղ պետք է կայանա, որտեղ պետք է զարգանա, որտեղ պետք է բարձրանա։ Մեզ տրված է քննելու կարողություն։ Մենք քննում ենք մեր հավատարմության չափման միավորը համաձայն Աստծո խոսքին։ Երբ որ մենք սկսում ենք քննել, մենք ըտեղից ենք հասկանում, ինչը պետք է շտկենք, ըտեղից ենք հասկանում, ինչը պետք է բարելավենք, ըտեղից ենք հասկանում, ինչը պետք է զարգացնենք։ Ո՞վ է սիրում, որ իր հանդեպ հավատարիմ են։ Տարօրինակ կլինի, որ մեկը գտնվի, որ չսիրի հետի, չէ՞։ Մենք բոլորս իմենք, որ բոլոր մեր հանդեպ հավատարիմ լինեն, ճիշտ է։
Բայց եկեք ուշադրի լինենք նաև, որ բոլորն էլ ակնկալում են մեր կողմից նույնպես հավատարմություն։ Եթե մենք սիրում ենք մեր հանդեպ հավատարիմ լինեն, մենք էլ ենք սովորում, ակտիվանում, որ մենք էլ հավատարիմ լինեն։ Ուրեմն եկեք կարդանք 3 տեղ Աստծո մասին, որտեղ Աստծո մասին իր հավատարմության մասին արձանագրություններ կան, այդ դրանք շատ են, բայց ես 3 տեղ եմ ուզում ձեզ ցույց տամ Աստծո մասին, որ ձեր մեջ էտի ասես մխրճվի Պահեք ձեր հոր մասին, ձեր տիրոջ մասին, ձեր օգնականի մասին, դուք պետքա կարծիք ունենաք, անփոխարինելի կարծիք ունենաք։ Եթե դուք էդի ունեցաք, նշանակում է դուք փոխվելու եք, իր հետ միշտ հավատարիմ եք կրնելու։ Առաջին տեղը, որ գրված է հենց երկրորդ օրինաց 7-ի 9-ում, մենք կարդում ենք հայտարարություն, որ Մովսեսը անում է Աստծո մասին։ Շատ կարևոր, երկ օրինացը դա երկրորդ անգամ նորից կրկնվում է օրենքը, ու Մովսեսը ժողովրդի ուշադրությունը գրավում է կարևոր հայտարարությունների վրա կամ օրենքի կրկնության վրա, որ մարդիկ ուշադիր լինեն Աստծո ասասների վրա։ Ուրեմն, 7-րդ գլխի 9-րդ խոսքը այսպես ասում. Ասում է, «Եվ գիտացիր, որ քո Եհովա Աստվածն է Աստված, հավատարիմ Աստված, շեշտում է, որ իրան սիրողներին և իր պատվիրանքները պահողների համար մինչև 1000 ազգ ուխտ ու ողորմություն ապահում, և պատժում է իրան ատողներին, ուշադրություն դարձեք, ոչ թե սիրողներին, ատողներին, եթե դու ասում սիրող ես, էսի քեզ չի վերաբերվում, լավ, ասում է, և պատժում է իրան ատողներին, իրանց երեսին, նրանց կորցնելով, իրան ատողներին, պատիժը չի ուշացնում և երեսովն է տալիս։ Աստված համ են անում, համ են անում։ Ու երբ որ Մովսեսը սրա մասին բարձրացնում է, նա կարևոր բանի վրա է ուշադրություն գրավում։ Ասում է, որ գիտենաս, այսինքն գիտենաս, ճանաչես, իմանաս, թե ինչպիսի Աստծո հետ դու գործում ես, որ հավատարիմ է իրան սիրողների հանդեպ։ Եթե ինքը հավատարիմ է, իր հավատարմությունը երևացող է դարձնում, դրսևորում է, ոնց որ մինչև 1000 ազգ նա օրհնություն պատիվ, օգնություն, պաշտպանություն ակտիվացնում։ Շատ պարզ, շատ պարզ, պետք չի փիլիսոփայել, մենք պետքա վրաս հասկանանք այս կարևոր բանը, քեզ պետքա ճանաչես, ում հետ դու գործ ունես, նա իրան սիրողներին հավատարմություն ցույց տալի, որտեվ այդպես ներկայանում է, ու մենք նորից ուշադրություն դարձնենք, հավատարիմ Աստված է նա, նա հատուկ է այսի շեշտում, որ իրան սիրողները միշտ հասկանան, որ Աստված իրան սիրողների նկատմամբ հավատարիմ է։ Դու պետք է այսի կարևոր ես։ Երկրորդ տեղ ուզում եմ ձեր ուշադրության գրավեմ, դա գրված է 32-րդ գլխում, հենց երկ օրինաց, Աստծո մասին ենք մենք հիմա նայում, ինչպիսի Աստծո հետ մենք գործ ունենք, շատ կարևոր է, որովհետև մենք Աստծո չենք կարող անհավատարմություն սովորենք։ Քո ամեն մի անհավատարմությունը չփաթաթես Աստծո վրա, որովհետև Աստված անհավատարիմ չի։ Մենք Աստծո անհավատարմություն չենք սովորում, մենք իրանց հավատարմություն ենք սովորում։ Ու երբ որ դու իրան ճանաչում ես, դու հաստատ հավատարիմ մարդ ես դառնում։ Հավատարմությունը էտի քեզանից չի, հավատարմությունը դա սովորում են մարդիկ, ճանաչողության ակտա, ու մենք ինչքան հավատարում ենք դառնում, այնքան դրան հետևող շատ բարիքա ակտիվանում երկրի վրա։ Ուշադրություն դարձենք 32 գլխի 4-րդ խոսքին։ Եթե մեկ նախադասությունով նկարագրեինք Աստուն, ապա այստեղ շատ լավ Մովսեսը նկարագրում է, այսի Մովսեսի երգն է, ու այսպես ասում. «Աստծո գործը կատարյալ է, որովհետև նրա ամեն ճանապարհները իրավունք են, Աստված հավատարիմ է և անիրավություն չունի»։ Դուք արդեն ստեղից հասկանում եք, որ հավատարիմ և անիրավություն, վրաս հասկանալու եք, որտեղ անիրավություն կա, ուրեմ հավատարմության բացակայություն կա, որտեղ հավատարմություն կա, ուրեմ անիրավություն չկա, ու հետո մենք տեսնում ենք ստեղ արդար է և ուղիղ է նա, շատ հստակ նկարագրում է, որ Աստված հավատարիմ է և նրա մեջ անիրավություն չկա։ Երբ որ դու չես հասկանում Աստծուն, պետքա ճանաչես իրան, որտև իրա մեջ անիրավություն չկա, նա իրավունք է Աստվածը, նա ուղիղ է իր քայլերի մեջ, նա իր ամեն ձեռնարկելու բաների մեջ ուղիղ է, նա երբեք չի սխալվում, չի վրիպվում, նա անգամ Ադամի ու Եվայի հարցով չի սխալվել, գիտեք ինչի, որտև կատարյալ աստեղծ է իրանց, բայց իրանց տվել ընտրություն, որ իրանք իրանց ընտրությունը կամ Աստծո կողմ անեն, կամ իրանց կողմը անեն, իրանք սատանայի կողմը չեն արել իրանց ընտրությունը, իրանք իրանց կողմն են արել։ Դրա համար եկեք մենք ուշադրություն դարձնենք, որ Աստված հավատարիմ է ու կատարյալ է իր բոլոր առումներով։ Նա երբեք անհավատարմություն չի ցուցաբերում ոչ մեկի հանդեպ։ Երկրորդ Թեսաղոնիկեցիների մեջ 3-րդ գլխի և 3-րդ 4-րդ խոսքերը մենք կարդում ենք նորից, ստեղ Պողոս Առաքյալը հիշատակում է
Աստու հավատարմության մասին արդեն հեթանոսներից ծնված հավատացյալների մեջ եւ նրանց ներկայացումա թե ինչպիսի Աստծո հետ մենք գործ ունենք։ Թեքվի քո կողքին գերոջ հասա իմ Աստված հավատարիմ Աստվածա։ Հալելույա։ Ու ասա նաեւ որ ես իմ Աստծուց հավատարմություն եմ սովորում։ Հալելույա։ Սա շատ կարևոր է։ Ուրեմն երկրորդ Թեսաղոնիկեցի 3:3-ը ինչա ասում ես, բայց Տերը հավատարմ է, որ կհաստատի ձեզ եւ կպահի այն չարիցը։ Վստահություն ունինք ձեզ վրա Տերով, որ այն բաները, որ պատվիրեցինք ձեզ, անում եք եւ կանեք էլ։ Ուսրամիջոցով հավատարմության գաղտնիքը ակտիվացվում է նորից։ Ինչի հաշվին է ինքը հավատարմությունը իրանցից ակնկալում։ Մի պարզ բանով, որ Աստված հավատարիմ է, նա ինչ որ ասում է, նա մինչև վերջ անում է, նա կիսատ գործ չի թողում ոչ մի հարցում։ Ու դրա մասին նաև հենց Թեսաղոնիկեցիների, առաջի Թեսաղոնիկեցիների 5-րդ գլխի եւ 24-րդ խոսքում է գրված։ Հավատարիմ է նա։ Նորից շեշտում է Պողոս Առաքյալը։ Հավատարիմ է նա, որ ինչ անելու կանչես ձեզ, որ կանի էլ։ Ինչ որ Տերը ծրագրավորել է քո հետ, նա իր փայ բաժնով հավատարիմ ալնելու ու ինքը մինչև վերջ իրականացնելու։ Եթե մենք ուշադրություն դարձնենք հավատարմությունը ինչպես ենք մենք բացահայտում, քանի որ մենք այսօր ուսումնասիրել ենք, թե ով է որոշում քո հավատարմության չափման միավորը, սա շատ կարևոր է։ 4-ը մակարդակի բաներ գոյությունն են, ուխտի կառույցներ գոյություն են։ Մարդ, որ Աստծուց ստեղծված է, ուխտի մեջ Աստծո հետ, հիմա քանի որ ձեր հետ եմ խոսում, դուք պետք է իմանաք, մարդը, որ Աստծուց ստեղծված է ու Աստծո հետ ուխտի մեջ հայտնվել, որովհետև Հիսուսին ընդունել է ինչպես Տեր ու Փրկիչ, ինքը ուխտ է կնքում, ու այդ ուխտի հանդեպ ինքը սկսում է հավատարմություն զարգացնել, որովհետև ուխտի գործընկերը հավատարիմ է ու մինչև վերջը հավատարիմ։ Մենք տեսնում ենք չափման միավորը համար 1, մարդ Աստված հարաբերության մեջ։ Երկրորդ չափման միավորը դա ընտանիքում է որոշվում, երբ որ մարդիկ ամուսնական զույգեր են իրար հետ, այդ ուխտի հարաբերությունն է որոշում մեկը մյուսի հավատարմությունը, որտեվ այդ ուխտը կնքվել է, Աստծով հաստատվել է ու նշանակում է ոչ թե դու ես որոշում, այլ այդ ուխտի հարաբերություններն են որոշում։ Տղամարդը կնոջ հավատարմությունն է որոշում, կինը տղամարդու հավատարմությունն է որոշում, ուխտին համապատասխան հավատարմություն ընտանիքին, հավատարմություն մեկը մյուսին, դա բացվում է, դա կոչվում է հորիզոնական հարաբերություն։ Երրորդ կառույցը, որը որոշում է քո հավատարմությունը, դա Քրիստոսի մարմինն է, որտեղ դու մարմնի անդամ ես։ Դու ինչպես որ նվիրված ես Քրիստոսի եկեղեցուն, դա որոշում է քո հավատարմությունը, որտեվ դու քո գլխու չես Քրիստոսի մարմնի մեջ, դու մարմնի մեջ կարևոր դեր ես խաղում ու քո ներկայությունը Տիրոջ մարմնի մեջ որոշում է քո հավատարմության կառույցը։ Եթե մարմնի ինչ-որ մի մասը հիվանդ է, ամբողջ մարմինն է ցավ քաշում, այդ նշանակում է, որ մենք նաև ուխտի մեջ ենք եկեղեցու հետ, ու քանի որ մենք ուխտի մեջ ենք, Քրիստոսի մարմնի մաս ենք, այդ նշանակում է, որ Քրիստոսի մարմնի նկատմամբ եղած քո նվիրվածությունը որոշվելու է քո հավատարմության չափման միավորը։ Մենք ամեն մեկի հավատարմություն տեսնում ենք, ինչքանով որ մարդիկ նվիրված են Քրիստոսի եկեղեցուն։ Եվ 4-րդը, քո հավատարմությունը, որտեղ մենք նաև գործնական ուխտ ունենք Աստծո հետ, որն է գործնականը, որ մենք մեծ առաջադրանքն ենք կատարում, մեծ առաջադրանքից դրդված որոշվում է քո հավատարմությունը արդեն գործի նկատմամբ։ Տիրոջ գործը էդի մարմնի մեջ լինելը չի, Տիրոջ գործը Հիսուսի մասին այս աշխարհում պաշար ձևով ներկայացնելն է։ Երբ որ մենք Տիրոջ գործի այս կողմը հասկանում ենք, ապա դրանից դրդված որոշվում է իմ ու քո հավատարմությունը։ Հիշեք, այս 4 երևույթները կարանք մենք վերցնենք բնականոն ոլորտի մեջ էլ, հոգևոր դաշտից դուրս, կարանք վերցնենք գործնական ոլորտում։ Եթե դու ունես ղեկավար, դու իրա պետք է հավատարիմ լինես, որովհետև դու անձամբ իրա թույլտվությամբ աշխատավարձ ես ստանում, որովհետև դու այդ գործարանում աշխատում ես։ Երկրորդը, դու ինչ ես անում, դու ուտեղ ունես հարաբերություններ, գործընկերներ ունես, դու պետք է իրանց տակը չքանդես, այլ հավատարիմ պետք է լինես քո գործընկերներին, որովհետև իրանց հետ կյանք ես ապրում։ Երրորդը, դու այդ գործարանի շահերը պաշտպանող կառույց ես դառնում, որովհետև նվիրված ես այդ գործարան, որովհետև այդտեղից կերակրվում ես, ճիշտ է։ Եվ 4-րդը, դու այդ գործարանի համբավը հասցնում ես աշխարհով մեկ։ Դուք տեսաք սկզբունքները։
Հոդու անկապ չես աշխատում այդտեղ մենակ մի փոր հացի համար փող վերցնես այդ հաց քո տունը։ Դու այդ գործարանի production ինչքան հասնի աշխարհում եք, այնքան ավելի շատ հնարավորություն կգա։ Գործը չի կանգնի, գործը միշտ կշարժվի։ Դուք տեսաք հոգևոր սկզբունքները, դուք տեսաք այս 4 բաները, իրանք չափման միավոր են։ Սրանք են որոշում հավատարմության քո չափման միավորը։ Դու չես կարա որոշես, քեզ այդ իրավունքը տրված չի։ Էդի մեծամտություն է կոչվում, երբ որ մարդը ասում է ես հավատարիմ եմ։ Դու չես կարա որոշես, գիտեք ինչի, որտեվ երբ որ դու ես ուզում որոշես, այն ժամանակ դու անցնելու ես ամեն արժեքները։ Կռիվ ես անելու, կոնֆլիկտ ես ունենալու, բայց երբ որ դու թույլ ես տալի, որ մեկ ուրիշը որոշի, որտեվ երբ որ դու ուխտ ունես, ուխտի գործընկերն է որոշելու դու հավատարիմ ես թե ոչ։ Որտեղից ենք էսի հասկանում էլի։ Հասկանում ենք, պատկերացեք Դանիելի գրքից նաև։ Դանիելը մի օր իր հավատարմությունը Աստծո նկատմամբ, որտեվ ինքը ուխտի մեջ էր, Աստծո նկատմամբ, նա նաև ուխտի մեջ էր թագավորի նկատմամբ, այդ ազգի մեջ գտնվելու, որովհետև պաշտոնա կատարեր, նա նաև իր ժողովրդի հետ կապ ունեցող կառույցեր, որովհետև իր մի հատ վրիպումը անդրադառնալու է իր ժողովրդի վրա, նա նաև գործ ուներ ապագա գալիք բաների համար, որովհետև իր Աստծո համբավը պետքա հասցներ աշխարհում մեկ։ Սկզբունքները նույնն են։ Ու գիտեք, օրերս մի օր 6-րդ գլխում նկարագրված է հենց Դանիելի գրքում, որ իր դեմ չար խորհուրդներ են հնարում, որպեսզի ինչ անեն, կպնեն իր աղբյուրին։ Քո հավատարմության աղբյուրը Աստծո հետ մտերմությունից է գալիս։ Եթե դու իրան ինչպես հավատարիմ կառույց չտեսար, դու երբեք հավատարիմ չես լինի։ Անգամ տափուկ մտքերի մեջ, անգամ ծածուկ քո մտքերի մեջ, քեզ պետքա որ քո ծածուկ մտքերի մեջ հավատարիմ լինես, որ դա երևացող դառնա։ Տեսեք, ես ինքան կարևոր է, որ Դանիելը, երբ որ հավատարիմ էր, հետո մեկ էլ էսի դրսևորվավ, ինձ ձևով դրսևորվավ, նրա կեղտ էին մանգալ իրա վրա, ինչ-որ մի երևույթ էին մանգալի, որ գտնեին 4-րդ խոսքում, հենց 6-րդ գլխի գրված է, որ ասում է այդ չար մարդիկ, որ խորհուրդ էին անում Դանիելի դեմ, որ կպնեն իրա աղոթքի կյանքին, որ կպնեն իրա աղոթքի կյանքին, ոչ թե իրա դիրքին, լսեք, թշնամին միշտ ուզենալու է կպնի քո աղոթքի կյանքին, քո հավատարմությունը Աստծո նկատմամբ, երևալու է քո աղոթքի կյանքից, դու հարատևում ես աղոթքի մեջ թե ոչ։ Որպեսզի դու Աստուն հավատարիմ ելնես, քեզ երկու բան պետք է ամեն օր անես, խոսքը կարդաս ու աղոթք անես, իր հետ շփվես։ Էսի քո հավատարմություն Աստուն նկատմամբ բացահայտ է դարձնելու։ Գիտեք, շատերս ինչի թթված դեմքով ենք մանգալ ես աշխարհում, որտեվ ուխտի մեջ հավատարիմ չենք Աստծո հետ։ Եթե ես երկու բանը դու հավատարիմ արեցիր ամեն օր, քո ուխտի ընկերոջ հետ, հենց Աստծո հետ, այն ժամանակ դա երևացող է դառնալու։ Դու ման չես գալու վախվորած, դու ինքան մեծ պատասխանատվության մարդ ես դառնալու։ Ինչու, որովհետև մենք տեսնում ենք բոլոր այն մարդիկ, ովքեր ուխտի նկատմամբ իրանց Աստծո հետ հավատարիմ են եղել, դա դրսևորվել ավելի մեծ բաներ են իրանց վստահվել։ Եկեք ուշադրություն դարձնենք, որ Դանիելին, երբ որ գցում են գուբի մեջ, որովհետև տեսնում են ոչ մի բան չեն կարողանում, բռնում են, կպնում են իր աղոթքի կյանքին, թաքուն ժաման են ստեղծում, որ իր աղոթքը կանգնեցվի, ու հանկարծ մենք հավատացյալներս այստեղ է, որ պետքա խորագետ լինենք։ Երբ որ մեր երկիրը տարօրինակ օրենքներ հրատարակի, դա չի նշանակում, որ մենք պետքա դադարենք աղոթք անելը։ Եթե օրերից մի օր օրենք հրատարակեն, որ բոլոր աղոթողներին կսպանենք, այդ օրենքը արդեն Աստծո օրենքի դեմ է դնում, դու պետքա խորագետ լինես, ասես, դե մենք պետքա հնազանդվենք թագավորներին։ Այսպես չի, մենք պետք է ավելի մեծ թագավոր ունենք Հիսուսին, նրան պետք է ավելի շատ հնազանդվենք։ Այդ նշանակում է, եթե ինքը ասել է անդադար աղոթք արա, ու հանկարծ պետությունը, ղեկավարությունը հանկարծ լուր ստեղծի, որ աղոթ չանեք ոչ մեկը, դուք պետք է հասկանաք, Դանիելի գրքում հենց այդ է գրված, ու ինքը ինչ անում, ինքը շարնակում է հավատարիմ մնալ այն ուխտին, որ ուներ Աստծո հետ։ Ինչու, հարց է ծնվում, որովհետև այն Աստված, որին ինքը ճանաչում էր, նա հավատարիմ Աստված է։ Էսյա որոշում քո ակտիվությունը, եթե իր հավատարմությունը դու չընկալես, քո ակտիվությունը ոչ մեկ չի ընկալի։ Իմ ակտիվությունը կախված է նրա ակտիվությունից։ Իմ ակտիվությունը ակտիվությունը համարվում, երբ որ ես տեսնում եմ, որ ինքը հավատարիմ է։ Ինչի՞ եմ ես հավատարիմ շարնակում իմ կյանքը, որտեվ տեսնում եմ ինքն է հավատարիմ։ Մեր հավատարմությունը իր տան նկատմամբ, մեր հավատարմությունը աղոթքի նկատմամբ, մեր հավատարմությունը խոսքի նկատմամբ, մեզանից չի, դա իր պատճառով է, որտեվ մենք տեսնում ենք ինքը ինչքան հավատարիմ իր խոսքին։ Էսի շատ ուժեղ է։ Գիտեք, երբ որ մենք տեսնում ենք տարբեր տեղեր կան, որ գրված է հետաքրքիր ձևով, որ Աստված ինքը ասում է Մովսեսի մասին, որ թվոս 12-ի 7-ում, որ Մովսեսը ինքը հավատարիմ է իմ տան հանդեպ։ Ասում է, այդպես չի Մովսես, ուրիշների նման չի, նա հավատարիմ է իմ տան հանդեպ։ Հլսկի տուն չկա, դա մի հատ խորան էր ուղագի,
Դա պալատկեքից սարկած տիրոջ համար մի հատ ծայված մի բան է։ Տուն չկար հլը, բայց ասում ենք իմ տան հանդեպ հավատարիմա։ Ու մենք դե տեսնում ենք, որ Աստված ի՞նչ է, իր հավատարմությունը բացումա ու ակնկալում է, որ իր ժողովուրդն էլ հավատարիմ լինի իր հանդեպ։ Ու երբ որ իր ժողովուրդը սովորում է իրանց Աստծուց հավատարիմ լինել, էսի մեծագույն հաջողության դուռը բացում է աշխարհի մեջ։ Շատ տեղեր կարելի է կարդալ։ Գիտեք, օրինակ, մի հետաքրքիր տեղ Սաղմոս 93:5-ում գրված է, որ ասում է, «Քո վկայությունները, Տեր իմ Աստված, հավատարիմ են»։ Վկայությունները։ 111:7-ում գրված է, «Քո պատվիրանները հավատարիմ են»։ Շեշտում է, որ իր վկայությունը, իր հրաշքներն է, երբ որ բացում է քո համար իր ով լինելը, ասում է դրանք հավատարիմ են։ Երբ որ ինքը իր պատվերները տալիս, ասում է իմ քո պատվերները, պատվիրանները անգամ հավատարիմ են, որտեւ իրանից անհավատարիմ բան չի գալի։ Մեկ-մեկ հանդիպում ես մարդկանց, ասում է, բան չի խոսքի իմ կյանքում չի գործում։ Քո անհավատարմության պատճառով չի գործում։ Այդ իր հետ չի կապված։ Մեր անհավատարմությունն է պատճառ, որ իր խոսքը չի գործում, թե չէ իր խոսքը հավատարիմ է, որ գործի քո համար։ Նա երբեք չի ձախողվում, իր խոսքը երբեք չի ձախողվում, նա երբեք ձախորդություն չի ունենում, գիտեք ինչի, ինքը մարդ չի մեր նման, որ ձախորդվի, նա ինչ ծրագիր, որ մտածում է, նա հաջողվում է։ Հիսուսի միջոցով ծրագիր մտածեց, Իսրայելի միջոցով ծրագիր մտածեց, Ադամից հետո ծրագիր մտած, նա հաջողվավ իր բոլոր ծրագրերում, նա երբեք չի ձախողվում, էդի մենք ենք ձախողվում, ոչ թե ինքը, նա է ծրագիր մշակում և մեզ փրկում, նա հավատարիմ է, սիրելներ, իր մասին մենք այսպես բան ենք տեսնում։ Ուրեմն, երբ որ դուք այս բաներին սկսում եք ուշադրություն դարձնել, ապա ձեր հավատարմությունը դուք չեք որոշում, մենք նայում ենք մարդկանց, դուք նայում եք մարդկանց, մեկը մյուսին նայում եք, ձեր տների անդամների մեջ, ում տներում հավատարիմ մարդիկ կան։ Որտեղից եք դուք հասկանում, որ իրանք հավատարիմ են։ Նույն սկզբունքներ ասեմ, որտեղ ձեր հետ հարաբերություն ունեն մեկ, իրանք այդ տան մեջ ներդրումներ ունեն երկուս, շփում հաղորդակցություն են իրեք, և ամեն ինչ անում են, որ այդ տան շահերը պաշտպանված լինի, որ աճեն, շատանան, բազմանան, լցնեն այս երկիրը, ճիշտ է։ Չորս սկզբունք, կրիտերիա է որոշում։ Կողքից մարդիկ տեսնում են, ասում են, այս մարդիկ ինչ հավատարմ են իրանց տան հանդեպ։ Իրանք տեսնում են, ուրիշներն են որոշելու քո հավատարմությունը։ Նրանք կողքից տեսնելու են, դու ո՞նց ես քո տան հանդեպ։ Նրանք որոշելու են, դու հավատարիմ ես, թե հավատարիմ չես։ Երբ որ մարդիկ տեսնում են, թե դու ո՞նց ես քո տնտեսության հետ վարվում, նրանք ասեն, այս ինչ հավատարիմ մարդ ես տնտեսության հետ։ Աստուծո խոսքը ասում է, որ հավատարիմ մարդու գինը շատ թանկ գին է, ով կարա այդ գինը հասկանա։ Դա գրված է հենց Առակած 20:6-ում, ասում է, ով կարա հավատարիմ մարդ գտնի։ Աստորեն, Աստված, երբ որ այս խոսքը Սողոմոնի միջոցով բացում է, ինքը ասում է, որ հավատարմությունը էտի խեղկատակություն չի, էտի չափման միավորներ ունի, դա զարգացման պրոցես ունի, դա գործունեությունն է, որը պետք է իրականում բացվի մեր յուրաքանչյուրից։ Դու կարաս հավատարիմ լինես քո հանդեպ, բայց եսի քեզ ոչ մի բանով չի արժեքավորելու, քեզի մենակ նվաստացնելու է, որտեղ մենք այսօր տեսնում ենք այդպիսի հավատարիմների այնպիսի մի բազմություն, ո՞նց եք դուք հասկանալու այդպիսի հավատարիմներին։ Երբ որ դուք խնամում եք ձեզ, երբ որ դուք հետևում եք ձեզ, երբ որ դուք ձեզ, այդ նշանակում է, որ դուք ձեր հանդեպ հավատարիմ եք։ Ինչ անում եք, ձեզ համար եք անում, ոչ թե այն մեկի համար, ում կապ ունեք։ Ու երբ որ դուք ասում եք, ես հավատարիմ եմ, հարցը ծնվում, ում ես հավատարիմ։ Այս ժամանակ արդեն որոշվելու է քո հավատարմությունը։ Ինքդ քեզ ես հավատարիմ, թե հավատարիմ ես քո Աստծուն, թե հավատարիմ ես քո ընտանիքին, թե հավատարիմ ես քո եկեղեցուն, թե հավատարիմ ես Տիրոջ գործին, որ ես աշխարհի մեջ կանչված ես անելու։ Մենք ստեղ տեսնում ենք, որ սիրելնես, որ չափման միավորներ կա, հավատարմությունը որոշում է քո տան անդամը եւ ոչ թե դու։ Մեր երեխեքի հավատարմությունը ոչ թե մեր երեխեքն են որոշում, մենք ենք որոշում, ինչքանով իրանք նվիրված են ընտանիքին։ Մեր կողակիցների հավատարմությունը մենք ենք որոշում, ինչքանով հասկանում ենք, որ սրանք նվիրված են մեկս մյուսին։ Մենք ենք որոշում։ Երբ որ տեսնում ենք մարդու աչքը անթա դուսնա, մեր սիրտը տխրում է։ Ինչի՞, որովհետև անընդհատ իրանով է տարված։ Իր հաճույքներով, իր կարիքներով, իր գեղեցկություններով դու անհավատարմության կորուստ կունենաս այդ ժամանակ։ Դու պետք է իմանաս, ես գեղեցկանում եմ մեկի համար, քո համար, ու դու պետք է ամեն բան անես, որ այն մյուսը տարված լինի, ոչ թե դու քեզանով տարված ես։ Հարցը իրանով չպետք է տարված լինի։
Հարսը պետք է տարված լինի փեսայով։ Ամենատարօրինակ բանը, որ ես տեսնում եմ մեր հասարակության մեջ, գիտեք որն է, որ հարսերը իրանցով են տարված, փոխանակ իրանց փեսայով տարված լինի։ Փեսան տարված է իր հարսով, հարսը տարված է իրանով։ Էսի ամենամեծ անհեթեթությունն է այս աշխարհում։ Ու երբ որ ես բաներ մենք հանդիպում ենք, մենք տեսնում ենք, որ այսև մարդիկ շատ շուտով քանդվելու են, գիտեք ինչի՞, որովհետև հավատարմության ֆոկուսը խախտված է, հավատարմությունը իրանք չեն որոշում, որոշումը այն մեկը, ում դու հավատարիմ ես դառնալու, մեկս մյուսին մենք այսպես որոշում ենք, լավ, եկեք մի քանի չափան միավոր ցույց տամ գործունեության վերաբերյալ, որ ես ու դու պետք է սրան ուշադրություն դարձնենք, ասո խոսքը 4 չափան միավոր եմ ես հիմա ցույց տալու, որ ձեր հավատարմությունը առնվազն այս 4 բաներով պետք է դրսևորվի, զարգանա այս 4 բաների մեջ։ Մենք տեսանք չափման միավորը ոնց է դա տեղի ունենում, չէ՞, որ ուրիշն է քո հավատարմության մասին արձանագրություն անում, ոչ թե դու։ Ոնց որ մենք տեսնում ենք Դանիել հենց այս գրքում էլ ասում է, որ երբ որ Դանիել գուբի մեջ էր ու այդ ամբողջ օրը մնաց այդ առյուսների հետ, մեկ էլ հանկարծ առավոտ բացվել է, պատկերացեք սաղ գիշեր թագավորը, որ անընդհատ տեսել է հավատարմությունը Դանիելի, նա ափսոսանք էր վերաբերվում, հանկարծ հոշոտած չլնեն առյուսները, սաղ գիշեր չի քնում, պատկերացեք առավոտ կանող հլնում է, շատ ափալ-թափալ գալիս է ու վախվորած անգամ ասում է Դանիել, որովհետև չգիտի ձեն կլսի թե չէ, ասում է Դանիել, այն Աստծուն, որ դու հետևում ես ինձ հավատարմորեն, կարողացավ քեզ ազատի։ Ինչ է պատասխանում Դանիելը։ Դանիելը ասենց ասում, նա չի ասում, ես հավատարիմ եմ եղել։ Ինքը ասում է, նրա առաջինն է եղել ամբողջ գնացքը, նա հավատարմություն գտավ իմ մեջ, չի ասում ես, նա հավատարմություն, նա իմ հավատարմության չափման միավորը տվեց, նա որոշեց իմ հավատարմությունը, նա ցույց տվեց, որովհետև ոչ իր առաջ, ոչ քո առաջ, ես ոչ մի չարբան չեմ արել, ու թե ինքը, եւ թե դու էդի լավ գիտեք, որովհետև դուք եք որոշում իմ հավատարմության մակարդակը։ Էսի շատ կարևոր է, եթե էսի դուք հասկացաք, դուք փոխեք ձեր վերաբերմունքը։ Երբ որ Տերն է որոշում քո հավատարմություն, քո սիրտը սկսում է դողալ, Տեր ջան, այնքան ռեալ է այս բանը, երբ որ ես սրանով քննություն եմ անում, իրեն ես շատ արագ հասկանում եմ ինչը ճիշտ չի իմ կյանքում։ Ես չեմ ուզում ինձի պաշտպանեմ այդ ձեր ժամանակ։ Ես շատ արագ սկսում եմ փոխել ինչ որ մի բաներ իմ սրտում։ Գիտեք ինչի՞, որտեվ եթե ինքն է որոշում իմ չափման միավոր ու ես դնում եմ ասո խոսքով նայում եմ, էսի շատ արագ ինձի տեղեկություն է տալի, որտեղ ես հավատարիմ չեմ գտնվել, ինչ հարցում ես հավատարիմ չեմ գտնվել, որը այնպես չի գնացել ու ես սկսում եմ շտկել այս բանը։ Հարաբերության մեջ իր հետ, հարաբերության ընտանիքի մեջ, հարաբերություն մարմնի եկեղեցու նկատմամբ եւ հարաբերությունը նաեւ այդ մեծ առաջադրանքը կատարելու նկատմամբ։ Սա շատ կարևոր։ Ուրեմն, առաջին չափման միավորը, որ հավատարի մարդկանց հետևում է այս գործունեությունը, դա գրված է հենց Առակաս 14-ում եւ 25 խոսքում, ասում է հավատարիմ մարդիկ կամ հավատարիմ դեսպանները կամ հավատարիմ մարդիկ, նրանք հոգիներ ազատող են։ Առաջին չափման միավորը, եկեք ուշադրություն դարձնենք, հավատարմության արդյունքը պետք է լինի առաջինը հոգիներ ազատելը։ Գիտեք, մենք հոգիների հետ գործ ունենք, մենք ընտանիքների հետ գործ ունենք, մենք մարդկանց հետ գործ ունենք, մենք լիքը հարազատներ ու բարեկամներ ունենք մեր ընտանիքներում ու մենք ինչ ենք անում, մեր հավատարմությունը տիրոշ նկատմամբ պայմանավորված է, որ հոգիներ ազատենք։ Եթե դու զբաղված ես հոգիներ ազատելու գործով, քո հավատարմությունը մի քիչ վտանգի։ Ինչ լավ էր, այս քանի օր առաջ այս շաբաթվա մեջ մեր նորակուրիկը զանգեց, ասեց կլինի մի հատ եթանք մեր խնամիներին այցելենք։ Ու մենք գնացինք, այցելեցինք ապաշխարության աղոթ քարեց, աղոթեցինք, որ ասո օգնությունն ու փրկությունը գա։ Տեսեք, փրկություն, մենք հոգիներ ազ հավատարի մարդը հոգիներ ազատելու մասին է մտածում, ոնց իր տան անդամներին, ոնց իր ազգատոմին փրկի, կամ ոնց իրան ծանոթ մարդկանց փրկություն բերի իրանց կյանքը։ Սա հավատարմության էլեմենտներից մեկն է, որ բացահայտում է, որ դու հոգիներ ազատող ես, դու պետք է մտածես, դու կապ ունես ինչ-որ մեկի հետ, ու այդ մեկը քեզ տվելա պատվեր հոգիներ ազատել։ Ուրեմն հավատարիմ մարդը, Հիսուսը լավագույն ձևով է սա անում, մենք Հիսուսի սովորում ենք, ռուսերեն գրված է փրկում է կամ բժշկում է, փրկություն բերող է դառնում հավատարիմ վկան, հոգիներ ազատում կամ ռուսերեն ասում է հոգիներ փրկում։ Տեսեք, հենց Առակած 24-ի 11-ում պատվեր է տալիս Սողոմոնը, պատվերը այսպես ասում է, մահվան տարվողների եւ դեպի սպանվելու դողդոջացողների համար ոչ մի բան չխնայես։
Այդ նշանակում է, որ մենք ինչպես հավատացյալներ պետք է գիտակցենք, հավատարմությունը ինչ որ մի գործողության հետ է կապված։ Հավատարմությունը երբեք սենց մի հատ բանը պիտակ չի, որ կպցրել են քեզ։ Հավատարմությունը դա գործողություն է, որի միջոցով բացահայտվում է քո արժեքները, քո նվիրվածությունները, քո հեղինակությունը եւ այն մեկին, ում համար այդ ամեն ինչը անում ես։ Երբ որ գործողություն կա, այդ գործողության միջոցով է։ Տեսեք, հավատարի մարդը ինչ անում, գործողություն ազատում է մարդկանց հոգիները, փրկություն է բերում։ Այստեղ մենք տեսնում ենք, եթե հավատարիմ եմ, ես ասելով չեմ մանգալ, ես հավատարիմ եմ։ Ոչ, հավատարմությունը դա գործողություն է, գործողությունը հոգիներ փրկելն է։ Լսեցիք, էսի կարևոր է։ Երբ որ դու հավատարում ես, այդ հավատարմությունը արտահայտվելու է գործողությամբ։ Ուրեմն հոգիներ փրկողը, ու հենց առակած 24:11-ը ես արդեն ասացի, որ ինքը Սողոմոնը պատվերա տալիս, ասում է՝ ազատեք, ազատեք դեպի մահվան տարվողների եւ դեպի սպանվելու դողդոջացողների համար ոչ մի բան չխնայեք, կյանք դրեք, ազատեք ձեր հավատարմությունը Աստծո նկատմամբ, գործի նկատմամբ, պատվերի նկատմամբ, որոշումը։ Երբ որ դուք այդ գործը անում եք, այն ժամանակ դուք հավատարմ եք, երբ որ այդ գործը չեք անում, դուք հավատարիմ չեք։ Շատ պարզ։ Թող ոչ մեկ չխափնվի։ Մենք պետք է այսօր որոշենք, որ մենք խափե ինքնախափեությամբ չզբաղվենք։ Մենք ավելի շատ պետք է իրականում զարգացնենք մեր մեջ եղած պարգևը, որ փառքը երևացող դառնա։ Տեսեք Հիսուսը ինչ է անում։ Հիսուսը, երբ որ սկսում է քարոզելու, մեր հիասքանչ օրինակն է Հիսուսը։ Մատթեոսի հենց 4:16-17 խոսքերում գրված է այսպես, որ Հիսուսը, երբ որ պետք է իր ծառայությունը սկսեր, անապատից երբ որ եկավ, այսպիսի խոսք է ստեղ գրված։ Անգամ ուզում եմ այդ տեղը կարդամ, որովհետև շատ ուժեղ է։ Նայեք, դա գրված է հենց Հովանեսի, Մատթեոսի 4-րդ գլխի եւ 16 խոսքից եմ կարդում։ Ասում է, ժողովուրդ, որ խավարի մեջ նստած էր, մեծ լույս տեսավ, եւ նրանց, որ մահվան երկրում եւ ստվերում նստած էին, լույս ծագեց նրանց։ Այն ժամանակից Հիսուսը սկսեց քարոզել եւ ասել. «Ապաշխարեցեք, որովհետեւ մոտեցել է երկնքի թագավորությունը»։ Տեսեք, Հիսուսը ինքը տեսավ մարդկանց մահվան մեջ, ու ինքը ինչպես հավատարիմ վկա հոր համար երկրի մեջ, նա ինչ արեց, սկսեց զբաղվել մարդկանց փրկության գործով։ Նա սկսեց այդ խավարում նստողներին փրկություն բերել։ Նա սկսեց իրանց ազատել խավարի իշխանությունից։ Ու եթե մի քիչ կարդում ես, արդեն 24-րդ խոսքում տեսնես, որ շատ հիվանդներ, շատ տկարներ, շատ դիվահարներ բերեցին Հիսուսի մոտ, ինչ արեց, Հիսուսը բոլորին բժշկեց։ Ինչ անում Հիսուս ինչպես հավատարիմ վկա։ Ինչպես հավատարիմ։ Նա ազատում է մարդկանց, նա ազատում է իրանց տանջանքներից, նա ազատում է իրանց ցավերից ու տառապանքներից։ Հիսուսը ինքը լավագույն օրինակ է։ Հավատարին մարդը հոգիներ է փրկում, հոգիներ է ազատում։ Ինչից? Տառապանքներից, տանջանքներից, դժողքից ու այդ սատանական այդ կապանքներից։ Հալելույա։ Անգամ Եսայայի հենց 58:6-7 խոսքերում ծոմապահության կոնտեքստում ասում է, ինչ արեք, երբ որ դուք ծոմ եք վերցնում։ Ինչ արեք, ասում է, ազատեք կապվածներին։ Պատվերը հնչում, ազատեք։ Հայրը իր ժողովրդի միջոցով, հավատարիմ ժողովրդի միջոցով, նա պատվերը տա, ասում է, ազատեք։ Ազատեք կապվածներին, գերության մեջ գտնվողներին, ազատեք։ Մենք տեսնում ենք, որ հենց ինքը հայրը պատվերը տալիս այդ գրքում Մարգարեի միջոցով, Եսայ 58:6-7 խում գրված։ Ու դու պատկերացեք, եւ առաջին Հովանեսի 3:16-ում շատ ռեալ նկարագրում է, այսպես է խոսքը ընդեղ գրված։ Ասում է, մենք Հիսուսից ինչ ենք սովորում, որ ինչպես ինքը իր կյանքը դրեց, մեր յուրաքանչյուրիս ազատեց, մենք էսի սովորում ենք մեր կյանքը դնենք ինչպես հավատարիմ մարդիկ, որ ուրիշ մարդկանց ազատենք դժողքից ու խավարի իշխանությունից։ Հալելույա։ Ուրեմն առաջի բանը, հավատարմությունը արտահայտվում է հոգիներ ազատելով եւ կամ փրկելով, ոնց որ ռուսերեն նկարագրված է։ Երկրորդ բանը հավատարմության մասին, որ մենք հանդիպում ենք, հավատարմությունը այսպիսի մի օրինակ է բացում ես համար։ Ասում է, հավատարին դեսպանը բժշկություն է բերում։ Ասա, հավատարիմ դեսպանը բժշկություն ա բերում։ Առակած 13:17-ում, ռուսերեն կարծեմ 13:18-ում, բայց տեսեք, ուզում եմ ձեր ուշադրություն գրավեմ ստեղ, որ հավատարիմ դեսպան, դեսպան բառը արդեն ուղղություն ա տալիս, որ դու պատվիրատու ունես, դու քո գլխու չես, քո հավատարմություն ինչպես դեսպանի որոշումա, ոչ թե որ դու ունես կոչում,
Այլ որոշվում է այն մեկի միջոցով, ում անունով դու ինչ որ բան պետք է անես։ Տեսեք, էլ ինչ ասում, ասում հավատարիմ դեսպանը ինչա բժշկություն է։ Դուք պետք է իմանաք, ձեր հավատարմությունը երբեք դուք չեք որոշում։ Ես կարամ որոշեմ ձեր հավատարմությունը, ինչպես սեփական ժողովուրդ։ Դու կարաս որոշես իմ հավատարմությունը, ինչպես հովիվ եկեղեցում։ Մենք պետք է հասկանանք, ես չեմ որոշում իմ հովական հավատարմությունը։ Դուք եք որոշելու։ Եթե ես նվիրված եմ, թե նվիրված չեմ, էդի դուք եք որոշում։ Ու ինչքան դուք որոշում եք, այնքան բան ունեք սովորել ուրեմն։ Եթե ես հավատարիմ չեմ, պետք չի ոչ մի բան սովորեք։ Եթե հավատարիմ եմ, պետք է ինչ-որ բան սովորեք։ Ես էլ նույն բանը, երբ որ սեփական ժողովուրդ է ու հավատարիմ է, ես էլ բան ունեմ սովորելու։ Ես համ որոշում եմ ձեր հավատարմություն դրանց ուրախություն եմ հագնում, կամ որոշում եմ ձեր անհավատարմությունը դրանից տխրություն եմ հագնում, որ բարեխոսեմ։ Հասկանում եք, մենք էսի իրար հետ չափում ենք, էսի օգնություն է մեզ համար, որ մենք կարողանանք իրականում նրան, ինչպես հավատարիմ Աստծո բացահայտենք մեր մեջ։ Ուրեմն, երկրորդ բանը մենք տեսնում ենք, որ հավատարիմ դեսպանը բժշկություն է։ Ռուսերեն մելի ասում է, որ ինչպես փրկություն է բերում, բայց հայերենում բժշկություն բառը օգտագործում, սա ավելի հարստացնում է մեր ընկալումը, որ բժշկություն է բերում։ Բժշկությունը թե հոգու մեջ, թե մարմնի մեջ, թե շնչի մեջ և թե ընդհանրապես հարաբերությունների մեջ։ Շատ-շատ զորավոր է այստեղը։ Ու մենք տեսնում ենք Մատթեոսի 4:23-24-ում, որ Հիսուսը մեր օրինակն է, ինչպես հավատարիմ վկա, ինչպես հավատարիմ դեսպան, որ ինքը ուղարկված էր երկրի վրա, ինչպես դեսպան իր հոր կողմից, ինչ հատ անում Հիսուսը իր մոտ եկած բոլոր հիվաններին, բժշկում է, դիվահարվածներին ազատագրում է, եւ ովքեր իր մոտ գալիս են, քորփոշման հետ չեն վերադառնում։ Ինչու՞, որովհետեւ հավատարիմ մարդը երկինքը երկրի վրա ակտիվա դարձնում։ Հասկանում եք, դա գործողություն է, դուք պետք է իմանաք։ Ձեզի պետք չի հավատարիմ ըլնեք ինքներդ ձեր հանդեպ։ Դուք պետք է այն մեկին հավատարիմ ըլնեք, որովհետեւ այդ մեկի պատճառով փառքը ազատագրվում։ Երբ որ դու քո նկատմամբ ես հավատարիմ, ոչ մի բան չի ազատագրվում այս աշխարհի մեջ։ Բայց երբ որ այն մեկի նկատմամբ, ով որ քեզ բարձրացնում է, ով որ քեզ ընտրում է, ով որ քեզ կանչում է, երբ որ հավատարմություն սկսում է բարձրանալ, դու բժշկություն ես դառնում քո շրջապատի համար, բժշկություն քո հարևանության համար, բժշկություն քո ազգատոմի համար։ Դու որտեղ գալիս ես, քո այդ բժշկությունն է գալի այդ տեղը, որտեղ դու դեսպան ես, դու պատահական չես գալի, որտեղ որ գալիս ես, որտեղ դու գալիս ես, ինչ որ մի բան տեղի ունենում քո պատճառով։ Հալելույա։ Ուրեմն Հիսուսը մեր օրինակն է, սիրելիներս, եթե մենք սրան ուշադրություն ենք դարձնում, Առակաս 12:20-ը եկեք կարդանք, Առակաս 12:20-ը։ Ո՞վ է որոշում մեր հավատարմությունը, շատ-շատ կարևոր է։ Ուրեմն, 20-րդ խոսքը սենց է, ասում է, նեգություն կա չարություն խորողների ստում, բայց խաղություն խորողը, խաղության խորուրդ տվողների համար ուրախություն կա։ Այստեղ, որ ասում է խաղության խորուրդ տվողների համար ուրախություն կա, այս խաղությունը, դա բժշկությունը անհանգիստ սրտի համար։ Լսում եք, խաղությունը, դա բժշկությունն է դիտարկվում։ Որտեղից ենք մենք դա հասկանում։ Եկեք մի հատ տեղ եմ ես ձեզ ցույց տալի, Մարգարեությունների մեջ է գրված, Երեմիայի հենց 8-րդ գլխի 11-ում, մենք սենց խոսքեր ենք կարդում, Մարգարեն խոսում է սուտ մարգարեների մասին։ Հետաքրքիր է, չէ՞, Մարգարեն խոսում է սուտ մարգարեների մասին, խոսում է այսպիսի գույներով, նա ասում է այսպես, ուշադրություն դարձնենք, ուրեմն 8-րդ գլխի, կամ 6-րդ գլխի 14 խոսքը կարդանք, և հետո 8-ի 11-ը կարդանք, նայք սենց ասում, ըհը, 6-ի 14-ը, ասում է, իմ ժողովրդի աղջկա վերքը բժշկում են թեթև կերպով, ու նկարագրում է ինչպես են դա անում, ուշադրություն, սենց ասում, իմ ժողովրդի աղջկա վերքը բժշկում են թեթև կերպով, ասելով, խաղություն, խաղություն, քանի որ խաղություն չկա։ Պաստորեն խաղությունը ու բժշկությունը իրար հետ շաղկապված կառույց են։ Երբ որ դու խաղության խորհուրդ ես մեկին տալի, դու բժշկություն ես բերում, խորաթափանց գործ ես անում այդ մարդու կյանքի մեջ։ Լսում եք, ոչ թե մակերեսային։ Եթե ես օրինակ, դուք ունես, սենց վերցնենք, լավ, սենց ասեմ, ասենք օրինակ, ինչ որ մեկը ունի կամավոր բնավորություն, կամակոր բնավորություն ունի, կամակոր, կամակոր, այդ ես չեմ անի, ես եմ ուզում, ես եմ ուզում, կամակոր բնավորություն ունի,
Ու այս կամակոր բնավորություն ունեցող մարդուն, հերիք չի կամակոր բնավորություն ունի, հլի մի հատ էլ անարգանքի վերաբերմունք ունի։ Ես պետքա հանդիմանեմ իրան, ոչ թե ասեմ, խաղություն քեզ համար եղբայր։ Երբ որ ես իրան ասում եմ, քո համար ամեն ինչ լավալն էլ, դու խաղության մարդ ես, դու հաջողության մարդ ես։ Գիտեք, եթե ինչ եմ անում, ես սուտ մարգարեություն եմ անում այդ մարդու վրա։ Իր կամակորությունը շոյում եմ։ Իր անարգած, անարգանքի վիճակը շոյում եմ։ Ու այս ձև ժամանակ ես ինչ եմ անում, մակերեսային վերաբերմունք եմ ցույց տալի, ես չեմ բժշկում, ես սուտ խաղություն եմ հրատարակում, այնինչ խաղություն չկա, որովհետև ինքը կամակոր է, իր այդ կամակորության վերաբերմունքի պատճառով վնասվելու է։ Ես պետք է ասեմ զգուշ եղի քո ճանապարհների համար, որովհետև դա քեզ կվնասի։ Քո այս դիրքորոշում քեզ կվնասի։ Եթե ես իրան չասեմ այդ դիրքով, ինչ եմ անում, ես այս մարդուն չեմ բժշկում, ես մակերեսով եմ իրան օգնություն ցույց տալի։ Ու այս ձև ժամանակ ես ինչպես դեսպան, ես հավատարիմ չեմ իմ վերաբերմունքի մեջ։ Այս ձև ժամանակ ես արդեն ինչ եմ անում, շոում եմ մեկի կամակորությունը եւ մեկի կոտրված վիճակը փչացնում եմ, փոխանակ հակառակը լինի։ Հիշու՞մ եք Հիսուսին, երբ որ մոտեցան, սենց մոտեցումը ասեցին, ասեցին հիվանդների հետ կապված հարցեր, որ Հիսուսը այն ինքնա արդարացնողներին, որ իրանք իրանց սենց լավ վիճակում են պահում, ինքը ասում է իհարկե, ես չեմ եկել արդարների համար, ես եկել եմ հիվանդների համար։ Հիսուս ինքը ասում է, որ ես չեմ եկել արդարների չակերտավոր ասած գլուխը շոյելու համար, ես եկել եմ հիվանդների գլուխը շոյելու համար։ Այ քո հավատարմունքը սրանով է երևալու։ Ես հպարտներին չեմ ուզում շոյեմ, ես կոտրվածներին եմ ուզում բժշկել։ Դրա համար զգուշ պետք ալնեք, հանկարծ չընկնեք այն ծուղակը, որ հպարտներին շոյեք, բայց փշրվածներին օգնություն չանեք։ Ես էսել եմ զարմանում, իմ համար էս մի հատ մեծ զարմանալի հասկացություն, որ չեմ կարում ընկալեմ, ոնց որ Սողոմոնն ասում, կամ մի քանի բաներ, որ ես չեմ կարողանում հասկանամ։ Գիտեք ինչ չեմ կարողանում հասկանամ, որ երբ որ մարդիկ շոյում են հպարտների իրանց տներում եղած հպարտների գլուխը, ու իրանց հպարտությունը շոյում են եւ ոչ թե ասում են, ախար էսի վտանգավոր է քո համար, էսի քեզի կսպանի։ Ու ի՞նչ է կատարում, փոխանակ ասեն դրա մասին, կամ բարեխոսեն, որ փրկություն կա, իրանք ի՞նչ են անում։ Խրախուսում են անգամ այդ վիճակը, ու չեն էլ պատկերացնում, բա որ հլնի այնտեղ ընկնի վնասվի։ Դու ի՞նչ ես անելու, դու պետք է աղոթես իրանց համար։ Ճշմարտության մասին խոսած, դու բժշկություն բերող ես։ Երբ որ մարդիկ կոտրվում են, քո բժշկությունը տեղը հասնում։ Երբ որ մարդիկ հպարտ են, քո բժշկությունը չի հոգնելու։ Դու պետք է կոտրես ինչ որ մի երևույթ, որ նոր հետո բժշկես։ Հիսուսը տենց է վարվում։ Ինքը ասում է, կոտրվածը ես չեմ կոտրում, բայց որը հպարտ է, ես կոտրելու եմ իր սիրտը։ Եսի արդեն մեզի կարի ինչ-որ մի բան զգաստացնի։ Լավ, եկեք այս երկրորդ չափման միավորին ուշադրություն դարձնենք։ Ուրեմն հպարտությունը կամ որևիցե մի դիրքորոշումը, սա վտանգավոր վիճակ է, դու բժշկության կարիք չունես, բայց երբ որ կոտրված է, փշրված է, վնասված, ասում է հավատարիմ դեսպանը բժշկություն է բերում։ Ես հանդիպել եմ հպարտ մարդկանց, ովքեր կոտրվել են ինչ-որ հիվանդության պատճառով, ու նենց բաց են եղել տիրոջ համար ու Հիսուսին ընդունել են։ Պետք էր այդպիսի գնով, որտեղ ավելի մեծ գին վճարված էր արդեն։ Պետք էր, որ դու անպայման հիվանդանաս, որ նոր կոտրվես, նոր հետո Հիսուսին ինչպես Տեր ու Փրկիչ չընդունես։ Պետք չէ այսպես։ Չէ որ արդեն ինչ որ մեկ այդ գինը վճարել է, մենք պետքա խոնարհվենք ու մեր վիզը չխստացնենք։ Եկեք ուշադրություն դարձնենք, ուրեմն հավատարիմ դեսպանը բժշկություն ա բերում։ Այս նույն խոսքը, որ Կարթացի 6:14-ում կրկնվում է նաև 8:11-ում։ Մակերեսորեն բժշկելը էդի հավասարումը, երբ որ դու մեկի կամակորությունը եւ մեկի անարգանքը շոյում ես, ասելով խաղություն, բայց այնինչ խաղություն չկա, որտեղ այդ մարդը վտանգի մեջ է, էսի վտանգավոր է։ Ուրեմն եկեք շարնակենք երրորդ կարևոր բանը, էլեմենտը, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը գրավեմ, դա ուրախության ակտիվացնումը։ Երբ որ դու հավատարիմ ես քո տիրոջը, դու ուրախացնում ես իր սիրտը, երբ որ պատվեր ես կատարում։ Դա գրված Առակած 25:13-ում այսպես է ասում, Առակած 25:13-ը, տեսեք, ինչ հիասքանչ նկարագրություն է հավատարիմ մարդու մասին։ 25:13-ը այսպես ասում. Ինչպես ձյունը պաղության հունձքի ժամանակ,
Այսօր լավ շոկ օր էր, չէ՞, երբ որ սար ջուրը գալի ձեր մոտ, ի՞նչ է կատարվում։ Սրտներդ ասես հովանա, չէ՞, մի հատ որ ջուր եք լսում ձեր վրա, պատկերացեք ջունը այն հունցքին շոկ եղանակի ժամանակ ինչպիսի՞ս է թարմությունը ակտիվացնում։ Ուրեմն, ինչպես ջունը պաղության հունցքի ժամանակ նույնն է հավատարիմ դեսպանը իրան ուղարկողի համար։ Դեսպանը դեսպան չի, եթե ուղարկված չի։ Ուրեմն, ուղարկող կա եւ դեսպան կա։ Դեսպանը կոչումնա, ուղարկողը պատվիրատունա։ Մենք ստեղ տեսնում ենք, որ դեսպանի հավատարմությունը որոշում է ով ուղարկողը։ Դեսպանը ինչքան իր գործը լավանի, ինչ անելու, իր ուղարկողի սիրտը ուրախացնելու է։ Էսի կարևոր է։ Տեսեք ինչա կատարվում ստեղ, ասում է հավատարիմ դեսպանը թարմություն է պատճառում եւ ոչ միայն, ասում է նա զվարթացնում է իր տիրոջ հոգին։ Զվարթացնում է։ Գիտեք, ձեզանից յուրաքանչյուրը ձեր հավատարմությամբ կարող ուրախացնեք ձեր հովի սիրտը։ Գիտեք ինչ հավատարմությամբ։ Երբ որ դուք նվիրված եք Աստծուն, երբ որ դուք նվիրված եք ձեր ընտանիքներին, երբ որ դուք նվիրված եք եկեղեցուն, երբ որ դուք նվիրված եք տիրոջ գործը անելու, այդ ժամանակ դուք նաև իմ սիրտն եք ուրախացնում, ոչ միայն Հիսուսի սիրտը։ Ես էլ ինչպես հովիվ սկսում եմ ուրախանալ այդ վերաբերմունքից։ Գիտեք ինչու՞, որովհետև հավատարմության փառքը երևում բոլորի միջոցով։ Կարա մեկի միջոցով երևա, բայց կարա 100, 200, 300, 1000 հոգու միջոցով երևա։ Ու ինչքան փառքը մեծանի, մեր թագավորը փառավորվել է։ Մենք էլ այդ թագավորի հետ ուրախանում ենք։ Էսի շատ-շատ զորավոր է։ Ուրեմն, եկեք ուշադրություն դարձնենք երրորդ բանը հավատարիմների մոտ, էսա, որ իրանք ամեն բան անում են ուրախացնեն, հաճեցնեն։ Որտեղից ենք էսի հասկանում, էլի Հիսուսը մեր լավագույն օրինակն է։ Հիսուսը հենց Հովանեսի 8:30-31 խոսքերում, անգամ 29 խոսքում էսպես ասում. Ասում է Աստված միշտ, ասա միշտ, ինձ լսում է, որտեղ ասում է, ես միշտ իրան հաճելի բան եմ անում։ Բանալին սրա մեջ է, ինչի համար Աստված միշտ ինձ լսում, ինչի ինքն երբեք չի թողում, որովհետև, նա շեշտում է, որովհետև ես միշտ իրան հաճելի բան եմ անում, այսօր գաղտնիք կա, Տեր ասել է, ես իմ Սուրբ Հոգին կթափեմ, ես ձեզի որ չեմ թողի, բայց ինչի մենք հաճախ չենք տեսնում իր իրականությունը։ Որն է պատճառը, որ մենք չենք վերապրում իր իրականություն։ Չէ՞ որ ինքը խոստացել է, որ ես ձեզ որ չեմ թողի, ես ձեզ հետ կլեմ ինչև վերջ, ես միշտ ձեր հետ կլնեմ։ Ու հաճախակի մենք տեսնում ենք, որ մեզանից շատերը ման են գալի, այնպես ասես, ոնց որ Աստված մեր հետ չի։ Մեզի պահում են կնենց, ասես, մենք այն որ ասում ա, Աստված չունենք մեր կյանքում։ Ոնց որ բաս թողեսենք կարևոր էլեմենտը, որ դու արդեն մենակ չես, մեկը քո հետ ա։ Ու ի՞նչ ա կատարվում։ Նայեք, ինքը ինչ ասում, ասում ա, ես միշտ ուրախացնում եմ, ուրեմն քո հավատարմությունը ինչով ա պայմանավորված, իրան հաճեցնելով։ Երբ որ դու իրան հաճելի բան ես անում, դու իրան ուրախացնում ես։ Երբ որ դու հաճելի բան ես անում, քո ուղարկողը նա սկսում է ուրախանալ, քեզ ուղարկողը, Տերը սկսում է ուրախանալ։ Հլը մի պա պատկերացրեք, որ դու էդի չես անում, որ վաստակես փրկություն է։ Հիսուսը հոչեր հաճեցնում ասում, որ փրկություն վաստակեր։ Նա գիտեր ով է ինքը, բայց գիտեք ինչ էր անում Հիսուսը։ Հիսուսը իմանալով հոր ցանկությունները, նա ինչ էր անում, հաճեցնում էր իր ցանկությունները անելով, երբ որ անում էր, հայր ուրախանում էր, ասում է, ես միշտ իրան հաճելի բաներ եմ անում։ Ու հետո դրանից հետո Հիսուսը անմիջապես այնպիսի մի կոնտեքստ է բացում մեզ համար, որ ինքը ասում է, եկեք, ես ձեզի կսովորացնեմ էդի։ Որտեղ հենց Հովանեսի 8:30-31 խոսքում, 32 խոսքում, տեսեք, հետաքրքիր մենք բան ենք կարդում, կարդամ ես խոսքերը։ Ասում է, երբ որ նա այս բաները ասեց, շատերը հավատացին նրան, եւ Հիսուսն իրան հավատացող հրեաներն ասեց, եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներ կլնեք, եւ ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը ինչ կանի, կազատի ձեզ։ Մենք տեսնում ենք հավատարիմ վկայի կոչումը չի կանգնեմ, մենակ այն գործունեության մեջ, նաև գալիս էս մյուս կողմը, նաև գալիս էին մյուս կողմը, մենք տեսնում ենք ես բանը, էսի շատ-շատ զորավոր է։ Ուրեմն երրորդ բանը, որ դու ամեն բան անում ես, որ քո հոր սիրտ ուրախացնես, դու արդեն քեզանով, որ իրանից ծնված ես, դու արդեն իր ուրախությունն ես։ Երբ որ Տերը քեզ ստեղծում էր, ինքը հազար ու մի ուրախություն էր վերապրում։ Երբ որ դու վերստին ծնվար իրան ընդունեցիր քո կյանքի մեջ, դա նույնպես իրան համար մեծագույն ուրախություն է։ Ինքը մինչև հիմա քեզանով ուրախանում է, բայց հարց հետի չի, որ ինքը քեզանով ուրախանում է։ Քո հավատարմությունը պետքա երևա, որ դու իրան ուրախացնես։
Թե չէ դա էգոիզմ է կոչվում, որ ինքը քեզանով ուրախանում է, դու ոչ մի բան իր համար չես անում, որ իրան էլ դու ուրախացնես։ Մենակ որ դու կաս ու ինքը դրանով ուրախանում է, դա բավական չի։ Մենք մարդիկս, մեր երեխեքը, որ մի լավ բան են անում, մենք չենք ուրախանում։ Բա երբ որ ոչ մի բան չեն անում, մենք տխրում, չենք տխրում։ Բա տխրում ենք։ Բա հազար հավեսով ստեղծել ես, որ քեզանով ուրախանա ու այդ մարդը իրան անկապապահում ու դու չես կարողանում իրանով ուրախանաս։ Թեկուզ ինքը քո ուրախությունն է, քո ճիգարն է, քո զավակն է, բայց դու հետաքրքրված ես, որ ինքը պիտանի լինի, ոչ թե անպիտանը լինի։ Նա արդեն իրանց արժեքա, բայց ինչքան է մարդու սիրտը տխրում, երբ որ զավակներ իրանց անկապ են պահում։ Ուրեմն հավատարմությունը պայմանավորված է նաև իր սիրտ ուրախացնելով։ Դրա համար ասում է՝ միշտ հաճելի բաներն եմ անում։ Հիսուս էսի ասում է։ Եվ չորրորդ բանը, գիտեք ինչին է վերաբերվում։ Չորրորդ բանը արդեն վերաբերվում է տնտեսությանը, տնտեսի կոչմանը, որ դուք ինչպես տնտես եք, որի մասին դուք կիրակի օրը լսել եք արդեն, անցած կիրակի։ Բայց ուզում եմ ստեղ ձեր ուշադրություն գրավեմ էլի մի կարևոր բանի վրա։ Հավատարի մարդիկ ավելացնող են եւ ոչ թե պակասեցնող։ Ուրեմն հավատարմությունը երևում է ավելացնելով։ Եթե քեզ տրված է իրականում մի հատ տաղան, դու պետք է բանեցնես, որպեսզի ավելացնես։ Երբ որ դու չես ավելացնում, այդ նշանակում է, որ քո հավատարմությունը վտանգի տակ ես դրել։ Ուշադրություն դարձեք։ Երբ որ դու ունես պարգև, բայց պարգևը չես սրում, չես զարգացնում, շաբաթակտրվածքով չես աշխատում դրա հետ, չես սրում, չես ակտիվացնում, օրինակ վերցնենք ես մի բան։ Պատկերացեք, վերցնենք երկողներին։ Երկողները Իրակի օրը ստեղ գալիս են, կանգնում են, երգում են։ Եթե շաբաթվա կտրվածքով նրանք չպարապեն երգերը, որ ստիպված լինի, ասենք, ստիպված իրանք հավաքվեն, հավես չունեն հավաքվեն, ու մեկ էլ հանկարծ կիրակից կիրակի են գալ իրանք երգում, շատ շուտով իրանք կդադարեն երգել։ Գիտեք ինչի՞, որտեղ հավատարմությունը այնպես չի պայմանավորված, հավատարմությունը ավելացնում է։ Հավատարմությունը գործողություն է, որը ավելացնում է։ Եթե քեզ տված օրնակ երգելու պարգև, այդ նշանակում է դու գիշեր-ցերեկ երգելով սրում ես այդ տաղանդդ եւ ավելացնող ես դառնում, եւ քո այդ պարգևը գնալով ավելի ու ավելի որակյալ է դառնում, գնալով ավելի զորավոր է դառնում, ավելի ազդեցիկ է դառնում, ավելի հմուտ է դառնում, այս նշանակում է քո հավատարմությունը երևացող է դառնում։ Եթե դու ոչ մի բան չես անում ես ուղղությամբ, դու մի մտածի, որ դու հավատարիմ ես հարցում։ Ես պետք է ներողություն խնդրել, փոխել վերաբերմունքդ, որտեղ հավատարի մարդիկ ավելացնող են, որտեղից ենք էլի հասկանում։ Ղուկասի մեջ նկարագրվում է, որ Տերը կանչում է իր ծառաներին, 10 ծառայա կանչում, ու 10 ծառային ամեն մեկին մի մնաս տալիս է։ Ու երբ որ իրանց տալիս է, պատվերն էլ հետնա տալի։ Ասա, պարգևը առանց պատվերի չի տրվում։ Հիսուսը տվեց պարգևը, Տերը տվեց պարգևը պատվերի հետ։ Բանեցրեք, մինչև ես կգամ։ Էսի բանալիա, տեսեք, մեզի արդեն գործողություն ա ցույց տալու, որպեսզի քո հավատարմությունը հավատարմություն կոչվի, դու պետքա բանեցնես քեզ տրված պարգևը։ Այլապես էդի քեզանից կվերցվի, կտրվի մեկ ուրիշի։ Երբ որ դու չես բանեցնում այն պարգևը, որ քեզ տրված ա, շատ շուտով էդի քեզանից վերցվելու ա։ Լսում եք։ Էսի շատ կարևոր է։ Հավատարմությունը նա նաև արտահայտվում է ավելացնելով։ Հավատարիմը հավատարիմ չի, եթե չի ավելացնում որևիցե մի բան։ Մենք մեր հավատարմության հարցում կարանք վտանգի տակ դնենք, կամ չափան միավոր լինենք, էսի մեզի կարա շատ արագ սթափեցնի, որ մենք վերանայենք, շատ արագ փոխենք մեր վերաբերմունքը։ Եթե որևիցե մի բան ես անում եմ ու ես դրանով ոչ մի բան չեմ ավելացնում իմ աստուտանը, գործին, իրոշ ծրագրերին, իմ պարգևները չեմ սրում, դուք պատկերացնում եք, ինչքան դու ավելացնում ես, ինչքան դու սրում ես, այնքան ավելանալու է։ Հիմա ամենահետաքրքիր բան, խնդրեմ, որ դաշնակահարը գա, ամենահետաքրքիր բանն եմ ուզում, որ դուք վերցրեք։ Այսօր մենք մի փոքրիկ սենց ուսմունքի պես ենք անցկացնում, բայց օգտակար է ինչ-որ խոսում ենք։ Ես հավատում եմ, որ էսի ձեզի օգնելու է, մեզի օգնելու է, որ մենք խափված ման չգանք, սիրելնես, որտեղ մենք չենք որոշում մեր հավատարմության չափման միավորը, բայց Աստծո խոսքը մեզի ցույց է տալի ինչ հարցով։ Հավատարիմ մարդիկ հոգիներ են շահում, հավատարիմ մարդիկ բժշկություն են բերում, հավատարիմ մարդիկ ուրախացնում են իրանց ուղարկողի սիրտը, եւ հավատարիմ մարդիկ նրանք ավելացնող են։ Տնտեսից ինչա պետք, որ ինքը հավատարիմ լինի տնտեսության նկատմամբ։ Իսկ հավատարմությունը տնտեսության նկատմամբ պայմանավորված չի, մենակ պահես, պայմանավորված է ավելացնես։ Եթե դու ունես տնտեսություն, տիրություն չես անում, չես ավելացնում, մեկ-երկուս չես սարքում, ուրեմն քո հավատարմությունը վտանգի տակ է դրված։ Բայց դուք այդպես չեք։
Երբ որ դուք ունեք տնտեսություն, դուք ինչ որ մի բան անում եք, որ այդ տնտեսությունը ձեզի բեր բերի, արդյունք բերի, հաջողություն բերի, ճիշտ է։ Ինչեք խնամում, ինչեք ետում, ինչեք կտրում, ամեն անգամ այդ ամեն ինչը անելով դուք ինչ եք անում, դուք տնտեսության նկատմամբ հավատարմություն եք ցույց տալի ու դրա պատճառով օրհնությունը ակտիվանում եւ այդ օրհնությունը կարան շատ-շատ մարդկանց կյանքների մեջ օրհնություն բերի։ Հիմա ուշադրություն ձեր գրավում եմ այս բանի վրա, որ հավատարի մարդիկ նրանք ավելացնող են։ Այսի նաև չորրորդ չափման միավորն է։ Քո հավատարմությունը պայմանավորված չի նրանով, որ դու ասենք այցելուի ես կամ գնացող գալացող ես։ Քո հավատարմությունը պայմանավորված ալնելու, որ դու ընտանիքի վրա օրհնություն ավելացնես, որ դու ամեն մեկը ցտեղ նստած, դուք պատճառ պետքա դառնաք, որ շատ մարդկանց փրկություն գա։ Ոչ թե մեկը, մեկի պատճառով կարա փրկություն գա, բայց ամեն մեկիս պատճառով կարա նաև փրկություն գա։ Հավատարմությունը ավելացնողը։ Ու գիտեք զարմանալի բանը որն էր, երբ որ մտածում ես սրա մասին, ասում ա, դու ուշադրություն դարձրա, ոչ մի մարդ չգիտի իր հավատարմության վարձքը։ Ոչ մեկ չի կարա երբեք իմանա ինչ վարձք է ինքը ստանալու իր հավատարմության պատճառով, էդի ես եմ որոշում։ Բայց ինչ որ ես որոշում եմ, դու երբեք չես կարա ընկալես։ Ու հիմա պատկերացրեցի մեկ էլ այն պահը, որ պատկերացեք այդ 10 ծառաները, որ եկան ու ամեն մեկին մի մնաս տվեց, բոլորին հնարավորություն տրվեց, գաղտնիքը սրա մեջ էր, որ ոչ թե էսի հակազդումա Մաթեոսի 25-րդ գլխի այդ պատմությանը, այլ ըստեղ մեկ ուրիշ գաղտնիք է Տեր ուզում բացի, որ բոլորին է հնարավորություն տրվում, որ մեկը մյուսի հետ կռիվ չանեն, այլ ամեն մեկ իր հնարավորությունը գործացի։ Ու գիտեք ինչի վրա Տերը գրավեց։ Ասես պատկերացնում ես, այն մի մնաս ունեցողը գործի դրեց, վրեն 10 ավելացրեց, ու ես գիտես ինչով եմ հետաքրքրված։ Ես հետաքրքրված եմ, ոչ թե իրանք ինչ շահ բերեցին ինձ, որտեվ այդրանից իմ փառքը ոչ ավելանում է, ոչ պակասում է։ Գիտեք, մեր ամեն մի փառք ասում բերելուց, իր փառքը դրանից չի ավելանում, չի պակասում։ Մեր ընկալումն է իր մասին մեծանում։ Մեզ է Տեր ուզում ցուստ արդյունքը։ Նա ուզում է ցույց տա քո աշխատանքի արդյունքը։ Դրա համար հենց Ղուկասի մեջ, հլա տեսեք ինչ հետաքրքիր արտահայտությունը անում Տերը, երբ որ գալիս է 19-րդ գլխում։ Սենց ասում. Կանչեց այն ծառաներին, որոնց տվել էր արծաթը, որ իմանա, թե ով ինչ շահեց։ Ուշադրություն դարձեք, որ իմանա, ով ինչ շահեց, որ իմանա, թե դու ինչ ես շահել։ Ինքը չի հետաքրքրված, որ ինքը ինչ է շահել։ Ինքը իր մասին չի մտածում, ինքը մտածում է քո մասին։ Ինքը ուզում է քեզանից հավատարմություն, որպիսի դու տեսնես, թե դու ինչ ես շահելու իր պատճառով։ Ինքը իստրանով է հետաքրքրված, ու դրա համար, երբ որ ինքը խոսում է հավատարմության մասին, իր հետաքրքրությունը իր ժողովրդի շահն է, որ իր ժողովրդի ինչ է շահելու, որ իր ժողովրդի աչքերը բացվի, թե ինչ է շահելու։ Իրանք ոչ գիտեին, իրանք ինչ վարձք են ստանալու։ Հիմա պատկերացեք, Տերը այս բանի վրա ուշադրություն գրած, ասես հլ ուշադրություն դարձրա։ Այն մի մնաս գործածողը, որ 10 մնաս շահեց, նա երբեք չգիտեր, չէ՞, ես իր համար ինչ եմ անելու։ Ինքը չգիտեր, ես ինչ տրամադրություն եմ ունենալու իր հավատարմության պատճառով։ Ինքը դաժե չգիտեր, ես ինչ եմ իր համար ակտիվացնելու։ Ու իմ հանկարծ միտքը սենց ոնց որ բացվեր, ասում եմ պատկերացնում, երբ որ դու հավատարիմ ես ինձ, դու չգիտես ես ինչ եմ ակտիվացնելու, դու քո անգամ մտքով չես կարա հասկանաս, դու չես կարա ընկալես այդ ինչ ալնելու, այդի մենակ բացահայտվելու, երբ որ դու հավատարիմ ես ալնելու։ Դու երբեք չես կարա հասկանաս ինչ չափաբաժին եմ քո համար ապահովել, մինչև դու հավատարիմ չլնես։ Դու քո ամենալավագույն երազանքներով կամ ընկալումներով չես կարա հասկանաս, ես ինչ եմ մտածում քո մասին։ Ոնց որ այդ ծառաները, նրանք առնվազն մեկ գործի դրեցին, 10 շահեցին, ու հիմա պատկերացեք, այս 10 շահածը գալիս է, մեկ էլ Տեր ասում է, բարի ծառա, հավատարիմ ծառա, հավատարիմ եղարկչի մեջ, ես քեզի իշխանություն եմ տալիս 10 քաղաքի վրա իշխելու։ Դուք պատկերացնում եք, ինքը իրա ծառա լինելով, իր լավագույն երազանքների մեջ չէր կարա պատկերացնել սենց մի հատ հասկացողություն, սենց մի պաշտոն կամ սենց մի գործունեություն, էսի խելքից դուրս է։ Ու Տերը գիտեք ինչ ասեց, ասեց, ոչ մի մարդ երբեք չի իմանա իր վարձքը առանց հավատարմության։ Քո հավատարմությունը բացելու է այն մտքերը, որ ես ունեմ քո համար, որ դու քո ամենալավագույն
մտածմունքների մեջ չես էլ կարան կալես։ Ու գիտեք, ես ինքան գրավեց իմ ուշադրությունը, որ սիրելներս հավատարմությունը դա գործողությունն է, որը բացահայտում է մեկ ուրիշ բան քեզ համար, բացահայտում է մի նոր հասկացողություն կամ մի նոր մտածում, մի նոր հնարավորություն քեզ համար, որ դա երբեք դու քո լավագույն մտածմունքների մեջ չես կարող հասկանաս։ Ուրեմն, երբ որ մենք հավատարմություն նայում ենք ինչպես գործողություն, ոչ թե ինչպես դիրք։ Վերցեք ձեզ համար այս հասկացողությունը, որ հավատարմությունը դա գործողությունը, ամեն օրվա աշխատանքը ու ամեն օրվա պրոցեսը, որտեղ մենք սովորում ենք իրան նման դառնանք, որտեղ ինքը հավատարիմ է։ Եվ որ ասում է, ճանաչեք, որ ձեր Տերը հավատարիմ Տեր է, այդ նշանակում է, որ մենք իր հետ շփվում ենք, իր հետ հաղորդակցում ենք, ինչքան իր հավատարմությունը բացահայտվում է մեզ համար, այնքան մենք տեսնում ենք, որտեղ մենք ճիշտ ենք, փոխում ենք ու շտկում ենք։ Գիտես, եթե դու ակնկալում ես, որ քո հանդեպ հավատարիմ լինեն, իմացի, որ մյուսներն էլ ակնկալում են, որ դու էլ իրանց հանդեպ հավատարիմ լինես։ Եթե դու ուզում ես, որ եկեղեցին քո հանդեպ հավատարիմ լինի, ուրեմն եկեղեցին էլ ակնկալում է Հիսուսի դեմքում, որ դու էլ իր եկեղեցուն հավատարիմ լինես։ Եթե դու ուզում ես, որ քո տան տղամարդը քո հանդեպ հավատարիմ լինի, քո տան տղամարդն էլ ակնկալում է, որ դու ինչպես կին իրան հավատարիմ լինես։ Եթե ես ինչպես Հովվ ակնկալում եմ, որ ծառայողները հավատարիմ լինեն Տիրոջ տան նկատմամբ, ես հասկանում եմ, որ այդ ծառայողներն էլ ակնկալում եմ, որ ես ինչպես Հովիվ հավատարիմ լինեմ իրանց նկատմամբ։ Ու գիտեք, երբ որ մենք այս բանը հասկանանք, որ դա գործողություն է, դա ուղղակի ինչ-որ մի խոսք չի, որ մենք ասում ենք կամ անում ենք, դա գործողություն է, որը դրսևորում է, որը արտահայտվում է, դա երևացող է դառնում։ Ոչ մի մարդ երբեք հավատարմության մասին հասկացողություն չի ունենա, եթե գործողություն չլինի, ու հարատև գործողություն չլինի, ու նվիրված գործողություն չլինի, անձնազուր գործողություն չլինի։ Հավատարմությունը այսպես է երևում, երբ որ մարդիկ մինչև վերջ են գնում, հավատարմությունը այսպես է երևում, որ մինչև կյանքի վերջը, նայում ես մեծահասակների, մեկ-մեկը տես նկարներ ես տեսնում, ու այնքան տեսնում ես լայքեր են տալի, լայքեր են տալի, ու ասում ես, ես ինչ լայքերի գաղափարաստ է, գիտեք ինչ են տեսնում, տեսնում են երկու ծերացած, արդեն պրծած ամուսիններ, ոնց են իրար ձեռքերը բռնած քայլում են, ոնց են սիրահարված նայում են, մեկը վերցրել է իր ամուսնու տղամարդը կնոջ պրիչոսկա է տալիս, ոնց են սիրուն ձևա տվի, ինչ-որ բան արեց, ծիծաղել տեսարաններ, ինչ-որ բան անում, մեկ էլ գլուխը բռնում է, պաչում է, բան անում, ու մարդիկ սրան լայքեր են տալի, հարցը ծնվում է, ինչի՞, որտեվ այս գեղեցկությունը կորցրել է այս աշխարհը։ Մի տարվի քեզանով, դու չես որոշում քո հավատարմությունը, տարվի են մեկով, ով որ որոշում է քո հավատարմությունը։ Ավարտելով խոսքս այս ամեն ինչի մեջ, ուզում եմ ձեր ուշադրություն գրավեմ, որ քո հավատարմությունը որոշում ես ոչ թե դու, քեզ ինչպես իրավունք տրված չի, քո հավատարմություն միշտ որոշելու է Աստված, քո ընտանիքի անդամը, հավատարմություն որոշելու է Քրիստոսը, թե դու իր մարմնի ինչպես ես նվիրված, և հավատարմությունը որոշելու էլի Քրիստոսը, թե ինչպես ես դու իր գործը, մեծ առաջադրանքը անում, որտեղ մենք ընտանիք ենք, մենք գործ ունենք, մենք իրար հետ միասին աշխատանք ունենք, ու մենք միասին այս աշխարհում շարժվում ենք։ Եթե Աստվածաշնչում նայում ես, այդքան հավատարմության արձանագրություններ կա, ասում ա, այս մարդիկ հավատարիմ մարդիկ էին, անգամ Եսայան ասում ա 8-րդ գլխում, ասում ա, այս ինչ մարդուն, ես բռնեցի ինձ համար ինչպես հավատարիմ մարդկանց, որ իրանք իմ գործը անեն։ Հետաքրքիր է, որ հավատարիմ մարդիկ ոնց են բացահայտվում, իրանց վարք ու բարքից, իրանց գործերից, իրանց մոտեցումներից, ու հավատարմությունը որոշելու է մեկ ուրիշը, ոչ թե դու։ Ոնց որ ինքը ասում է, թող ուրիշը գովի քո բերա, քո, ոչ թե քո շուրթերը, թող ուրիշը գովի քեզ, և ոչ թե ուրիշը, և ասում է, ով էլ քեզ կգովի, քննի այդ գովող լեզուն, որովհետև կարան քո հետ խաղաղություն խոսան, բայց տակից քեզի քանդեն, այդ էլ ալնում, այդ էլ իմաստության խորագիտությունը։ Ուրեմն սիրելներս, խոսքս ավարտելով ուզում եմ հիշատակեմ այս բանը, որ այս 4 բաները որոշում են հավատարմության քո կոչումը, հա՞, երբ որ դու հոգիներ ես ազատում, ու հետի քո մեջ դրված Աստծոց, երբ որ քո երեխեքը ասենք բանակում են, դու ոնց ես կանգնում իրանց համար, երբ որ քո ինչ-որ հարազատի հիվանդանում է, դու ոնց ես կանգնում իր համար, ամեն բան անում ես, որ իրան ազատես, էսի խոսում է,
որ դու հոգիներ ազատող մարդ ես, դու կանգնած ես քո հարազատի փրկության համար, երբ որ դու հետաքրքրված ես բժշկություն բերելով, սա հավատարմության չափորոշիչ է, երբ որ դու իրականում հետաքրքրված ես հաճեցնելով քո տիրոջ ուրախացնես, մենակ Տերս ուրախանա։ Երբ որ մենք ծառայություն ենք անում ստեղ, գիտեք, ես ծառայությունից հետո իթվում տուն ինչ եմ անում, ասում եմ Տեր, դուրդ եկավ այսօրվա ծառայությունը։ Ինչեմ իրան հարցնում, եթե իրան դուր չեկավ, հետո ինչ որ սաղ ժողովրդը վաստորգի մեջ է, հետո ինչ որ սաղ ժողովրդի ինչ որ մի լավ բան աստացե, ես իրան պետք է հարցեմ, քո դուր եկավ, եթե իրա սիրտ ուրախանում, իմ սիրտն էլ ուրախանում։ Մենք սենց ենք իմանում, եթե ես այսօր ասենք երգում եմ, գնում եմ տուն, ես ոչ թե ինձ պահում եմ պես, որ օհ ինչ լավ բան էր, ես գալիս եմ քնություն եմ անում, ասում եմ Տեր, այսօր դուրդ եկավ, ոնց որ ես երգեցի, դուրդ եկավ, ոնց ես քեզի նվագեցի, դուրդ եկավ, ոնց ես քեզի ծառայեցի, դուրդ եկավ, ոնց ես քեզի փառավորեցի։ Եկել Տեր ասում է, մի քիչ միջայլոց ես արել, ինչ որ արել ես, դու ներողություն ես խնդրում, շատ արագ իթում ես առաջ։ Ինչի ես բանով հետաքրքրված, երբ որ դու գալիս ես տիրոջ տունը, մեկ էլ ասում ես, ահ Տեր ջան, գնացի քո տունը, բայց ոչ մի լավ բան էլ չզգացի, ու Տեր ասում է, բայց ես ընդ ներկա էի, սիրտը չես պատրաստում ինձ համար, չէ որ ես ընդ ներկա էի, իսկ քո ուշքու միտքը ուրիշ տեղ էր, ես մեկ ընձի ծուր նայեց, էն մեկ ընձի ստես նայեց, էն մեկը ֆլան, էն մեկը ֆստան, ինչ ա կատարվում, դու փոխանակ տիրոջը, ասես Տեր, ինչ անեմ, որ քեզ հաճեցնեմ, դու ստե բաս թեմա կունենաս, չէ որ հավատարմությունը լա ուրախացնելու գաղափար է, եւ վերջի վերջի ինչպես տնտեսներ մենք ավելացնողներ են, այսի հավատարմության գործողություններ են, քո հավատարմությունը հավատարմություն չի, եթե գործողությունը իրա մեջ չունի, հավատարմությունը հավատարմություն չի, եթե հեղինակ չունի, եթե դու ես քո հավատարմության հեղինակը, դու շատ փոքր մարդ ես, որ հավատարմության հեղինակ դառնաս, դու այսօր կաս, վաղը չկաս, բայց եթե ինքն է քո հավատարմության հեղինակը, սա միատ հնարավորություն է, որ մենք կարանք բարձրանանք և մենք կարանք փառավորենք նրա Սուրբան, մեկիկ բարձրանանք մեր ոտքերին։ Հավատում եմ, ինչ որ բան վերսեցիր, տիրոշ ներկայությունը ստեղ է, սիրելներս, սա ինչի համար է կարևոր մեզ համար, որպեսզի ես և դու, մեզի չխափենք, բայց շատ ակտիվ լինենք ու արագ լինենք մեր վարքն ու բարքը փոխելու, մեր մոտեցումները փոխելու, մեր նվիրվածությունը փոխելու։ Ու գիտեք, էսի մեզի տալիս է հեղինակություն, երբ որ մենք տարված ենք իրանով, երբ որ մենք իրան փառաբանում ենք, երբ որ մենք իրա ուզած ուզում ենք անենք, միշտ զանգում են, ինձ ասում են, կարան գնանք, ես ինչ տեղը այցելենք, ես ասում եմ, ոխ Աստված ջան, Երանի այնքան մարդ լինի, որ ինձի չզանգի են, բայց եսի չեմ ասում նրա համար, որ չզանգի են, ես ասում եմ, այնքան ուժեղ կլինի, որ ինքան մարդ լինի, որ իրականում ամեն մեկ այդ գործով զբաղվի, բանը չհասնի մենակ հովվին զանգեն։ Գիտեք, եթե այդքան լավ չափման միավոր չի, երբ որ մենակ հովվին է զանգում, երբ որ բոլոր ուզում են հովիվը գա իրան տուն։ Ու ես հիշում եմ, մի անգամ ես դեպք եղավ եկեղեցում, մեր եկեղեցում հյուր կար ստեղ, հենց ստեղ էր այդ ծառայություն տեղի ունենում, բայց սեն շրջված։ Ու ծառայության ժամանակ գիտեք հետաքրքիր դեպք եղավ, մի ծառայող էր եկել, նա բժշկության ծառայություն էր անում, ու մեկ էլ ծառայության ժամանակ ես կանգնած էի երկրորդ շարքում, ու մարդիկ սենց հերթի մեջ բոլոր սպասում են, որ այդ հանդ քարոզի չի իր համար աղոթի, մեկ էլ տեսա մի հատ ձեռքերը կրկված մարդը տեղ կանգնած, սպասում է իր հերթին, մեկ էլ այդ պահին ես իրան ասեցի, դեմ չես ես աղոթեմ քո համար, մեկը ինչ տարբեր ձուն Աստված է բժշկում, իմ միջոցով լինի թե իր միջոցով լինի, մեկը բժշկող Աստված է, ուզում ես աղոթեմ, ես մարդն էլ հավատքով ասեց, ոչ մի խնդիր, աղոթի, ես աղոթեցի, իրականում այդ մարդը բժշկվեց, հետո մի հարսանիքի ժամանակ հովրիտային վկայություն էր տվել, որ ձեր կարեն ծառայության ժամանակ սենց էլ էր աղոթել էր, ես ձեռքերս կրկված էր, բացվել էր, ու հետաքրքիր է, դես աղոթել ես, չես իմանում ինչ կարա ասնի, բայց Աստված ամեն մեկիս միջոցով, հիմա ես լսեցի այդ վկայությունը, բայց այդ օրը, երբ որ իր համար աղոթեցի, իմ սիրտը հենց ուրախություն վերապրեց, ոնց որ տիրոջը հաճելի բան արեցի, տիրոջ ուրախությունը իմ սիրտը ակտիվացրեց, որտեվ հասկացա այդ իրան ուրախացրեց, ես համարձակվեցի ուղղակի ասեմ իրան, թույլ կտաս քո համար աղոթեմ։ Հիմա պատկերացեք, երբ որ մենք այդպես ինչ-որ մեկին ասում ենք, թույլ կտաս քո համար մի հատ աղոթեմ, թույլ կտաս քո համար աղոթեմ, ու երբ որ այդ մարդիկ թույլ են տալի, գիտեք,
Մեկ էլ հանկարծ զգում ես երկնքի սիրտը ոնց է ուրախանում, քո Աստծո սիրտը ուրախանում է, ու այդ ուրախություն փոխանցվում է քո ներս, ու այդ ուրախությունը քեզ ամբողջ օրը սենց մտածմունքա տալիս, ու դու մոնես գալի, այդ ուրախության մասին չգիտես ում հետ կիսվես, ինչ անես, բայց այդ ուրախությունը քո ներսը փառաբանությունը ակտիվացնում։ Հալելույա։ Սիրելիներ, ուրեմն հավատարմություն, եկեք ուշադրություն դարձնենք, եկեք նայենք գործողության մեջ։ Հավատարմությունը հավատարմություն չի, եթե գործողություն չկա, որովհետև քո հավատարմություն ոչ մեկ չի կարա հասկանա, եթե գործողություն չտեսնի։ Քո հավատարմությունը երևալու է, երբ որ դու հոգիներ ես ազատում։ Քո հավատարմությունը երևալու է, երբ որ դու բժշկություն ես բերում։ Քո հավատարմությունը երևալու է, երբ որ դու ուրախացնել ես քո Տիրոջ սիրտը եւ քո ավակների սիրտը, մեր յուրաքանչյուրի սիրտը ուրախանում է, երբ որ դու իրականում ամեն ինչ անես, ոչ թե մարդահաճույքություն անես, այլ իրականում դու հետաքրքրված ես Տիրոջ ուրախությունը ակտիվացնելու համար, եւ հավատարմությունը համարում, երբ որ դու ավելացնող ես։ Պատկերացնում եք, մենք այստեղ ինչքան մարդ կանք, եթե մեր հավատարմությունը հիմա Տիրոջ օգնությամբ ակտիվանա, պատկերացեք մենք մյուս շաբաթ, մյուս կիրակի այս դահլիճում մենք ամբողջ դահլիճը լեցուն կլինի։ Գիտեք ինչի՞, որտեղ Աստված ինքն ասելա, որ հավատարմությունը ինքը ավելացնող է։ Դուք պատկերացնում եք, դա կարա տեղի ունենա, եթե մենակ մենք որոշում կայացնենք հավատարի մտնենք։ Հալելույա։ Ով է ուզում իրականում օրհնություն տեսնի, լուրջ, ինձ համար տարօրինակ մի բան էլ ասեմ ու վերջացնեմ։ Գիտեք ինձ համար որն էլ է տարօրինակ, որ մենք բոլորս հոգևոր, բոլոր օրհնություններով օրհնված ենք, բայց չես հասկանում ինչ-ինչ պատճառներով դրանք երևացող չեն։ Ես Տիրոջ հարց եմ տալու, Տեր, ինչպես կարելի անել, որպեսզի այդ օրհնությունները, որ մենք արդեն բոլոր հոգևոր օրհնություններով օրհնված ենք, բերենք երկրի վրա։ Տերը, գիտեք, մի պարզ բան ասեց, եղի հավատարիմ դրանք Երևան։ Եղի հավատարիմ դրանք Երևան։ Իսկ Աստծո խոսքը մեզի ասում է հենց Առաքած 28:20-ում, ասում է, հավատարի մարդը շատ օրհնություններ ունի։ Ռուսերեն գրված ասում է հարուստ օրհնություններով, ոչ թե շատ հարստություն կունենա, որովհետև ասում է հավատարի մարդը շատ օրհնություններով լցված ազնելու, ու ասում է ոչ թե հարուստ լինելու գաղափարը, այլ մեր ներս արդեն այնքան բան կա, մենակ թե մենք հավատարիմ լինենք նրան ու թույլ տանք, որ ինչ-որ մի բան ազատագրվի։ Հալելույա։ Ասա ինձ այդ միասին, Հիսուս, ես այսօր մի բան հասկացա, որ ինձ տրված չի իրավունք որոշելու իմ հավատարմությունը։ Իմ հավատարմության մասին դու ես վկայում, իմ ընտանիքն ա վկայում, իմ եկեղեցին ա վկայում, եւ այն գործն ա վկայում, որ ես անում եմ քո առաջին, ու ես այսօր խնդրում եմ, որ քո օգնություն տարածես իմ մեջ, սովորեցնես ինձ, որ ինչպես դու ես հավատարիմ, այդպես էլ ես հավատարիմ լինեմ։ Դու քո ուխտը իմ հանդեպ չես մերժում, մինչև վերջ պահում ես, օգնի, որ ես էլ մինչև վերջ պահեմ իմ հավատարմությունը քո հանդեպ, իմ ընտանիքի հանդեպ, քո եկեղեցու հանդեպ, եւ այն մեծ առաջադրանքի հանդեպ, որի համար ես կանչված եմ։ Ես այսօր խոնարհվում եմ քո առջև եւ շնորհակալություն եմ հայտնում խոսքը ճիշտ ժամանակին ուղարկված, որ իմ սրտի մեջ ակտիվացնում է իմաստություն ու օգնություն, որ ես քո ճանապարհներում ման գամ, Հիսուսի անունով։ Հալելույա։ Եկեք բարձրացնենք նորից մեր ձեռքերը, փակի քո աչքերը, կանգնի Տիրոջ առաջ, խոսա հիմա Տիրոջ հետ։ Էս մի հատ լավ պահը, որ դու բացվես իր առաջ, թեկուզ ամբողջ ընթացքում դու բացեիր, ես ոչ մի դժվարություն անգամ չէի զգում խոսալուց, էդի գալիս էր, որովհետև Տերը քո սիրտը արդեն բացել էր այդ ամեն ինչի համար, Տերը հետաքրքրված է, նա այնպիսի մի զարմանալի ապագա ունի քո համար, այնպիսի մի զարմանալի հնարավորություններ ունի քո համար, բայց Տերը ասում է, դու երբեք չես կարա իմանաս, մինչև հավատարմության գործարքը չանես, հավատարմությունն է բացելու, թե ես ինչ մտքեր ունեմ քո հանդեպ, երբ որ ես ասում եմ, որ ես բարի մտքեր ունեմ քո հանդեպ, էդի քո հասկացածը չի անգամ, որ քեզ տամ ապագա և հույսը, էդի անգամ քո ընկալումը չի, ինչև դու հավատարիմ չես, դու երբեք չես բացահայտի, թե ինչ բարի մտքեր ունեմ ես քո համար, այդ ինչ ապագա ունեմ քո համար։ Տեր ասում է, ես խելքից դուս բաներ ունեմ, ուղիղ է ծառաներին ման, որ հետև իրանք չգիտեին, թե ինչ քաղաքներ եմ ես իրանց տալու,
բայց դու էլ չգիտես, թե ես ինչ եմ պատրաստում քեզ տամ։ Ու քեզ պետք է մենակ Տիրոջ հետ լնես, որ այդ բանը բացվի։ Քեզ պետք է հավատարիմ լնես, որ այդ բանը բացվի։ Ամենակարող Հայր, օգնի մեր ամեն մեկիս, եւ քո հավատարմության այս օգնությունը թող այնպես լինի մեր ամեն մեկիս մեջ, որ դա երևացող դառնա, որ դա пассив կառույց չլինի, որ դա ասենց անջատված կառույց չլինի, որ դա լոկ խոսքեր չլինեն, որ դա ակտիվ գործողության վերածվի, որն էլ կբացահայտի քո իրականությունը, որն էլ կբացահայտի այդ հավատարմության չափման միավորը, որ կողքից մարդիկ որ կտեսնեն, մեր տներում որ մարդիկ կտեսնեն, որ շատերը ուղղակի վկայեն այդ նվիրվածության մասին, այդ հավատարմության մասին, որ մենք ավելացնող ենք, որ մենք շատացնող ենք, որ մենք իրական ուրախություն բերող ենք, որ մենք հետաքրքրված ենք, որ բժշկվեն մարդիկ, որ ազատագրվեն մարդիկ, որ մենք այս ամենի մեջ քո հավատարմությամբ ենք շարժվում։ Սիրում ենք քեզ ու փառաբանում ենք քեզ։ Ամենակարող քո հիասքանչ ներկայությունով պարուրի ամեն մեկի տունը, ամեն մեկի կյանքը, եւ թող այդ փրկությունը ամեն մեկի տան մեջ իրական դառնա։ Հիսուսի զորավոր անունով ես խոսքս ուզում եմ ուղեմ բոլոր նրանց, ովքեր առաջին անգամ են մեզ դիտում։ Աստծո խոսքը ասում է, որ նա հավատարիմ Աստված է, եւ նա իր փրկությունը մինչեւ վերջ պատրաստ է իրականացնի ձեզ համար։ Աստծո խոսքը ասում է, մենք բոլորս ընկել ենք Աստծո փառքից, Աստծո շնորհքից, մենք բոլորս անհավատարիմ ենք գտնվել նրա նկատմամբ, բայց նա շարունակել է իր հավատարմության փրկություն կերտել մեր յուրաքանչյուրիս համար, ու այսօր օրա փրկության համար, ու եթե դու ուզում ես, որ Հիսուս դառնա քո կյանքի Տերը եւ Փրկիչը, դու կարող ես հենց հիմա այս աղոթքը մեր հետ անել։ Եկեք միասին սիրելի եկեղեցանենք այս աղոթքը։ Ասա ինձ այդ միասին, Հայր Աստված, ես բացում եմ իմ սիրտը քո որդի Հիսուս Քրիստոսի համար եւ խնդրում եմ քեզ, որ ներես իմ բոլոր մեղքերը, ներես իմ բոլոր չարությունները եւ այն ամեն անհավատարմությունները, որ ես արել եմ քո առաջին, որ ես արել եմ իմ ընտանիքի առաջին, որ ես արել եմ իմ հարազատության առաջին, ների ու մաքրի եւ բնակվի իմ մեջ, դարձիմ Տերը եւ Փրկիչը, այսօրվանից մինչեւ հավիտյան, ես հրճակում եմ, որ Հիսուս Քրիստոս դու իմ կյանքի Տերն ես եւ իմ կյանքի Փրկիչն ես։ Ամեն։ Տերը օրհնի։ Հալելույա։ Այո, եկեք մենք ծափարենք մեր հավատարիմ Աստծուն, թեկվի կողքի ընկերոջը, ու ասա, որ ես հավատարիմ Աստծու եմ պատկանում, քո հետ միասին։ Ու մյուս կողքիդ ընկերոջ, ասա, դու տեսնելու ես իմ հավատարմության նոր չափորոշները, ու դու փառաբանելու ես Աստծուն, ու դի վարակելու ես քեզ, ու դու Աստծուն ամենտեղ խոսալու ես։ Հալելույա։ Ամեն։ Այո, Տերը օրհնի ձեզ, Տիրոջ օրհնությունը, ուզում եմ հրճակեմ ձեզ վրա այս խոսքերը ու գնաք խաղաղությամբ։ Տերը օրհնի քեզ եւ պահի քեզ, Տերը պայծառացնի իր երեսը քեզ վրա եւ ողորմե քեզ, Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա եւ խաղություն տա քեզ, որ նրա ճանապարհները հայտնի դառնան այս աշխարհում։ Ամեն։ Տիրոջ խաղաղությունը բոլորիդ հետ, գնացեք խաղաղությամբ։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող «Կյանքի խոսք եկեղեցի» նպատակ նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։